Այնձի live-ին կամ ոչ սենձի գարու։ Live. Live-ing. Live on Facebook. Wow, live-ing. Live-ing կար։ Հիմա նայենք, որ live-ing կամ ոչ, այպուպեն։ Գնայում, որ էդի live-ing կամ ոչ։ Technology-ով ասանք կլա։ We are live on Facebook։ Բարև, ինչպես եք ամենքը, ուրախ եմ, որ մեր հետ եք այսօր։ Ասեմ ցեզի բամը, out of nowhere։ Մեկ անգամ գրծը չէի գնա որ մտնել հոս սեր հետը, so պետք եղավ որ ես մտնեմ եւ ցեզի հետ գաբի մեջ մնամ։ Հիմա ինձ գսեն որ չենք տեսներ որ քեզի, ես հիմա share բիդնեմ ասիգա, որովհետեւ դուք տեսնեք եւ share բիդնեմ, copy link guys եւ images վրա, որ images կակ եւ մեր հետ մեզի միանակ, տեխնոլոգիան ինչ դժվար է, unbelievable. Մեր հետ այսօր հյուրում ունենք, շատ interesting. It's not that she's beautiful, but also շատ cute է եւ շատ talented է, այսինքն ինքը լեցուն է ոչ թե միայն թե ինչպես կսեն talent-ներով քեղեցիկ է ներսեն եւ դուրսեն եւ ադիգա reflect կնե իր շուրջը, որովհետեւ շատ քիչ կտեսնենք այսօր մարդիկ որ գերքեն եւ իրենց երկեր գքրեն եւ PhD ունին Երևանի համալսարանեն եւ երաժշտության մեջ, Երևանի Գոմիդասի կոնսերվատորեն եւ ոչ թե միան հանդեսներու դված է Հայաստան, no, Հայաստան, Միջին Արևելք, Ամերիկա, Ռուսիա, զանազան երկրներ եւ ամենահետաքրքրանը, որ ես այդ կոնտեքստի մեջ մտածի, oh my god, Անահիտ Քուցուզյան, ասի որ քու խոսած ադենդ Քուցայնից մեջ մյուզիկ կա, քուցայնից մեջ երաժշտություն կա, Համը որ իմ ցայնից մեջ չի գան, շուտ է բոլորդ գիտեք, բայց վնաս չունի վարժվերեք իմ ցայնից, ուրեմն ես նախքան իրեն բարևսելս, աղջիկը խիղճից նստած է գեշամե, լուր վնաս չունի գվարժվիս, պիտի ուզեի ասել որ շատ ուրախ եմ որ մեր հետն է, որովհետև ոչ թե միայն մեր հայության մեջ իր talent-ը, իր կորձերը կներկայացնի, no, մինչև իսկ mental health awareness, այսինքն ես ասուր հայերենը մեկ անգամեն քրեցի որ երեք որ գարենամ ասել որ ինքը վիդեո կլիպեր գնեք որ եւ այդ վիդեո կլիպերը գապ ունին, okay, mental health awareness-ի հետ ус կրած է դեղում ուր է պետք է գիտնանք soundtrack հայերենով գսեն չեմ գտնել որ բարը mental health anyway հիմա ինձ գոկտեմ մարդիկ այսինքն մդային եւ որ հարցերը որ գունենանք ինչպես կրնանք անոնց մասին խոսել ինքը անոնց մասին չի խոսել անոնց մասին երկրավ եւ այդ երկերը որ գտնի որ հայերեն չերկեր գորգեր որ հայերեն եւ իսպաներեն եւ ռուսերեն այսինքն իտալերեն եւ այս սպաները կներկայացնի որ she's not multi-talented ասիգա շատ talent ունենալ չէ ասի աստվածադուր talent է ասի աստվածադուր ուժմն է որ դրված է իրեն եւ բարեվանայի վերսա բիճ խոսիմ հիմա դու խոսիս բարև Արիեգար Armenian Coffee with Natalie on iPupen վրա hello ինչպես ես Բարև Նատալի ջան ես շատ շնորհակալ եմ հրաշալի զգացողությունս եւ Ընդհանրապես չեմ սիրում ոչինչ որ հայաստանյան խոսեմ, like գրնամ խոսիլ արևմտյան հայերենով, բայց եկուր հայաստանյան խոսիմ այսօր։ Ինչպես անկիցնից ապպես խոսիլ, ես Հայաստան հիմա ես էլ գխոսիմ by the way պամասեմ մեր վյուռներու մասին, okay? Մեր վյուռները, մեր սիդողները, մենք իրենք ես իրենց կսեմ դուք մեր այփուպենի ընտանիքն եք կսեմ։ Հավատա, որ բեմ բարեր գա արաբերեն կսեմ, շվարին կսեմ, ասուր հայերեն ինչ են, իրենք կրեն զգոկնեն Ջիշմարի դասված։ Փամը գսեմ անկլերենը բարի ինչ իրենք կրեն գոկնեն։ Հավատա amazing people։ Ինչպես հանկիստ կնես ապես սուրճ դուրե, չես պերած։ Օ չէ, գարձեցի թունից իմ դի նորասիրես։ Որ դու սկսես դրասիրեմ քեզ, աստեղ ունի շուտ դրասիրեմ քեզ։ Մոնտիալի Թորոնտո, Uber։
Նատալյան հրաշալի օր է եւ ես այն մարդկանցից եմ, որ պետք է միշտ ինչ պայմաններ որ լինեն, պետք է գեղեցիկը տեսնես կյանքի, որտեղ կյանքը դա է, կյանքը գեղեցիկի մասին է, սիրո մասին է, հանդուրժողականության մասին է, դիմանալու եւ գեղեցիկը միշտ փնտրելու, անգլիեն խոստակ։ Համե Ինչ է գեղեցիկ, սկացի որ ես ասան գրի մասնավորի որ դեստեք որտեղ ասե ամուսինս տվել դրած պես լանը գահակվում որ դեստի ժողովուրդը որ ասեմ անուշիգի կամ ոչ անուշիգի չէ մասնավոր ասան գրի որ ցեպս կամերայի մեջ երևի բլուզս ավելի կխտագոր Անահիտ հա ինչ նշանակի քեզ համար գեղեցիկ Անահիտ նորեն մեկ հատ հարցումը Ինչ կնշանակի քեզի համար գեղեցիկ երբ որ գսես որ ամեն ինչ գեղեցիկ է ինչ է how do you define գեղեցիկ բառը ինչպես կրնաս փասադրել եւ խորը երթալ որ ասես գեղեցիկ ամեն մարդան գեղեցիկ բան մնե քեզի համար ինչ է գեղեցիկ բառը Գեղեցիկը գիտես ինչ ընդհանրապես կմտածենք որ գեղեցիկը ուրեմն դեսքն է գեղեցիկը մազն է գեղեցիկը դուրսի հետ կապված է Օ, արամիջան հայրեն ես սկսեցի գեղեցիկը դրսի հետ է կապված, բայց մենք հաճախ մոռանում ենք, որ ամբողջ գեղեցկությունը արդեն it's built in, ինչպես անգլերենով ասում են, մարդու մեջ է, ծնված օրվանից։ Եվ այդ գեղեցիկ հոգին, գեղեցիկ մտքերը, գեղեցիկ ամեն ինչ արդեն արտացոլվում է բնականորեն դեմքի վրա։ Այո, մի քիչ քիթես պերեմպեր գեղեցիկ, բայց միշտ մենք փնտրում ենք դրսից գեղեցիկ եւ այլն, բայց գեղեցիկ է որ մարդը բարի հոգի ունի, մարդը խաղաղ է, մարդը լավություն է, բարություն է տարածում մարդկանց, օգնում է մարդկանց, դա է գեղեցիկը եւ այս գեղեցիկը Շատ կսիրեմ, ես իր հայաստան accent-ը ինքը շատ սեքսի կսկամ, սիրում եմ քեզ, դա է գեղեցիկը, մենք այս չեմ խոսում Եվ որ երբ խոսիմ շատեր ինձ գսեմ որ լեզու բարեկամներն իմ Հայաստանն ինձ գսեմ որ ինչ աղվոր է քո accent-ը գսեմ ես ացեր accent-ը գսիրեմ մե բարեմիցիկ մեր բոլորին որոնք մեզ հիմա միացան ամեն գոմեն Հակոբ Կիպելյան Կարադայեն Լիզա Յուղապերյան Կազանյան շատ գեղեցիկ է շաբիգիտ մերսի Լիզա ամուսինս բերեն իդալ անոր համար հակա այսօր Տիտերնիգի մեզ հիմա բիտրին Parilus, Polori, Parilus, che vor Nurian Hokegane, exactly, adică Sergoris Caves, che vor Nurian che zic sigur Hokegane, Ev, այսօր մենք գիտենք ինչու համար ես ուզեցի որ Անահիտը մեր հետ լա եւ այսօր շատ հետաքրական գետ ունգա մենք որում վրա չենք կետրոնանալ մենք կետրոնանանք ամեն ինչ որ մեր կյանքի մեջ բնական է կսկանք օքեյ է Բայց երբ որովհետև մենք չունենք ադի մեր կյանքի մեջը, կգարձենք ուրիշներուն կյանքի մեջ չի գա։ Այսինքն այսօր մենք գրնանք խոսիր Անահիտին համաշխարհային իր ռադ հաջողությունները ամենակարևորները մեկը որ Armenian Music Award-ներում ինքը նոմինի եղած է եւ իր երգերը որ կան ոչ թե միան հայերենով, օդարներու հետ որ երկած է անշուշտ որ այդպենի վրա Եկող շաբաթ որովհետև IT-ին գարուն այսօր շատ կարևոր convention ունի անոր համար չգրծավ մեր հետ լալ ուրեմն իր ունեցած կորձերու մասին անշուշտ որ մեզի համար բարդություն է խոսիլ երբ որ խոսիլ սալսայի մասին երբ որ խոսին որ ինքը National Film Board of Canada-ի soundtrack ըրած է երկու դոկումենտարի ըրած է եւ 20 տարի ավելի ինքը pianoյի այսինքն տաշնամու որ կսեք հայերենով երաժշտության եւ վոկալի տասկ դա Royal Conservatory մեջ Կանադայի մեջ Տորոնտո բայց ավելի կարևոր բանը կա որ ինչ է Անահիտին մղած է Մարիա Ադելյան Պաչիկներ նա ես աստիղ գնամ որ բացոս կտիրեմ որովհետեւ ագաչից մեջ չի գա այդ մեկը գնամ որ մերը դոմ կա Մարիա ուրեք խոսից կոր ասեք մեզի մեր այսօրվա հյուրը որ ասկան talented է իր ժամանակին գդրամատրե մարդու մդային եւ հոգեգան այս ցավերու արտնացումը զարթոնքի ծևը կկործած է իր երաժշտությամբ քրելով ինքը անցամբ այդ երկերուն բարերը եւ երկելով ինչ կսես ասում ասի Անահիտ
պատմեմ էզի։ Նատալի ջան, երկար մանավանդ հյուսիսային Ամերիկայում, Ամերիկա, Կանադա եւ այլն, եւ նաեւ աշակերտների հետ եմ ես աշխատում դեռահասներ, թինեյջերս եւ այլն, եւ շատ պատմություններ եմ լսում էի տարիների մեջ եւ լսում եմ։ Ինչեւ հիմա որ դեպրեսիայի տրամադրության գերանկում, այսինքն դեպրեսիայի տոկոսները բավական բարձր են։ Եվ սա կարծեմ համաշխարհային դեպրեսիա բարձր է։ Կանադայի մեջ ինձ մեկը դասիկա պասատրի։ Հիմա չեմ ուզեր գոշտ լար, բայց ինձի այփուփենի ամեն մեր ընտանիքը գիտեն, by the way, վիսեմ Արաս Դավիթյան կոչունյան բաճիկներ կետի։ Գարոցա քեզ Արաս, գարոցա, go Natalie, go, welcome our dear Anahit convention կնարած։ Convention-ը լաց քեզի Գրեգոր այփուփենի թիմեն, convention կնարած։ Քեզի միցեմ որ Կանադա գսեն, Կանադա Բեչելը at երկիրների մեկը որ depression-ը ցած է։ Այսինքն Հայաստանի բادرազմը ավելի օքեյ քան տեհոս, ինչ է պատճառը։ Գիտես մի համատարած կարող եմ ասել ախտ գոյություն ունի, այսինքն հիվանդագին մի իրավիճակ, որ մարդկությունը տարիների մեջ ենթադրում եմ, սա իմ գաղափարն է անձնական, որ տարիների մեջ մենք հետ են գնացել, մոռացել ենք, որ իսկապես կյանքի իմաստը ինչ է, կյանքի երջանկությունը ինչ է, ուրախությունը ինչ է եւ ավելի մատերիալիստիկ աշխարհի կյանքը դարձել առավել եւս զարգացած developed countries, right, զարգացած երկրների մեջ, որ առնես սա, անպայման պետք է առնես սա երջանիկ կլինես, ունենաս սա եւ այդպես երբ որ marketing մեքենան, երբ որ քեզ փորձում է ծախել իրենց ապրանքը, մարդիկ արդեն լրիվ շեղվում են իրական ուրախությունից, որ ինչն է մարքեթինգ ապրանքը, ինչ ադիգ ինչպես ադիգա գպասադրին, ինչ ծևով ադիգա գաբ ունի depression-ի հետ, որ depression հոգեգան աս խնդիրներու հետ ինչպես։ Այո, ինչն է հատը, որ երբ որ մարդը շեղվում է եւ բավական հեռանում է իսկական իրականությունից, որ ինչ է երջանկությունը, ինչ է գեղեցկությունը։ Հիմա օրինակ բերեմ, ընկերուհի ունեի, որ միշտ անընդհատ մի բան պետք է առներ, որ երջանիկ լիներ, մեծ դրամներ ծախսեր, որ երջանիկ լիներ, բայց ինչքան գնում էր, այնչափ ավելի անդրամադրելում։ Այսինքն մենք փնտրում ենք ուրախությունը ապրանքների մեջ, նյութականի մեջ։ Եվ երբ որ փնտրում ենք չեն գտնում, բայց մեկ ուրիշ բան էլ կա, հիմա կարող ենք ասել, բայ երիտասարդների պարագանիչն է խնդրեմը։ Երիտասարդներն էլ պետք է դաստիարակվեն իրենց ընտանիքի ծնողներից, որ ինչ է գեղեցիկը, ինչ է հոգեկանը, եւ այս բոլորը, քանի որ չկա եւ տեխնոլոգիան ավելի ներս է մտնում, շեղելով տարբեր ճանապարհներով, արդեն մենք հեռանում ենք, հասկանալով ինչ է գեղեցիկ երջանկություն։ Իսկ եթե չգիտենք, բնականորեն մենք կորած ենք եւ դժբախտ կամ անտրամադիր։ Բայց երբ որ այսօր խոսиш որ ասիկա by the way կդա փարը որ ես գրած եմ ինչպես որ mental health awareness հայերենով նայ հոգեգան առողջության իրազեկում ներողություն գիտեմ որ կամերային արդյոք չի ներթեմքին բայց վնաս չունի Մարիան ուրեմն Ադելյանը Կանադայում է ամեն մարդ դիցու Կանադայում մարդա Գիբրոս ուր է Ամերիկա ուր է Լիզա հարցումից եմ Երբ որ մինչև այսօր գնամ որ ես Prince Harry-նա նույնի մասին խոսի որ այսինքն mental awareness կարծեմ կապված է որ իր մորը հետ Lady Diana-ին որ անշուշտ որ մեր շատ սիրելի ասեմ որ ինքը թակուհին է Princess she's the queen of people and կարծեմ որ մարդիկ որ արդյոք մարդ կգործեն իրենց կյանքի մեջ աթոկական վիճակի մեջ կլան ավելի մարդիկ որ իրենք ըմբռնում չունին կամ դրամապանությունը, այսինքն պետք եղած ծևով չաշխատիր, կամ որովհետև ուրիշ բագաս բաներ ունին իրենց կյանքի մեջ, ադոր համար կփորձեն ապրանքներում մեջ գտնել իրենց ուրախությունը, որովհետև ես այսօր գնայինք, Անահիտ Քուցուզյան, award winning երգչուհի, music award winning երգչուհի, վիդեոկլիպեր ունի, դարբեր լեզուներով երգե, սալսա, գբարե, գնե, եւ ուսուցչի եւ ես ասամենու մեջը ինքը գետրոնա գոր այս հարցին, այսինքն հոգեգան առողջության հարցին։ Ինչ էր առաջին գեդը որ քեզիսա որ օքեյ, հոմբի դերտամ։ Ինչպես եղավ։ Եվ մանավանդ Կանադայի մեջ նորեն ու կամ գորաթ հարցին, այսինքն ես կտեսնեմ որ այսինքն որ բادرազմ եղավ Արցախի, Նագորնո Ղարաբաղի, Արցախի բادرազմ եղավ Հայաստանի Մենք Լիբանանի մեջ բادرազմ անցուցացինք տարիներով, ապուներու մեջ ոչ թե բնական ենք, բայց մեր անբնականության հետ օքեյ ենք կոնեցեվով։
բայց ինչու համար մենք չենք երթար այդ աստիճանի, որ իրենք կերտան, ինչ է պատճառը, շփոթվածություն է։ Ես շփոթվածություն չեմ կարող ասել, այլ դա նայ, ինչպես երեխային դաստիարակում ես փոքր տարիքից, որ սա լավ է, սա վատ է, մատը կրակի մեջ դնես կայրես, եթե ոչ, ուրեմն մատը չես այրի։ Պարզ օրինակ բերեմ, հա։ Ուղղակի ընդհանուր համատարած դաստիարակություն չկա, ինչ է սերը։ Դու շատ ընտանիքներ այսօր տեսնում եմ կամ շատ նույնիսկ մարդիկ ընտանիքներ մեծահարուստ միլիոնատեր եւ աշակերտներ ունեմ, հա, այդ տեսակ, բայց հաճախ նայում ես, որ այդ միլիոնների մեջ երեխան ուրախ չի։ Կամ երեխան, ես լսել եմ պատմություն, որ 6 տարեկանից մինչև 15 տարեկան երեխան կտրում էր, որովհետև եւ երբ որ մի օր հոգեբան բժշկի մոտ որ հաճախակի էր հանդիպում, հարցրեց վերջի-վերջո տարիներ անցան եւ դու չես ասում ինչ ես անում, ասեց վերջի-վերջո դուրս հանեց իր մեջը եւ ասեց ես ուզում եմ որ մամաս պապաս ինձ ասեն ես քեզ սիրում եմ։ Երբակայում ես այդ եւ ժամանակ ծնողները ժամանակ չունեն հոգիս մանավանդ առավել եւս զարգացած developed countries զարգացած երկրների մեջ դու էլ գիտես որ ժամանակ չունեն ծնողները շատ քիչ տոկոսը կա որ սեր են տալիս իսկ եթե փոքր տարիքից երեխային սեր եւ ուշադրություն չտաս արդեն կորած վիճակ է դրա համար ճիշտ ասած դա էլ պատճառը եղավ Նաթալի ջան որ մտածում է ինչ ես կարող եմ անել որ փրկել ասենք մեկ հոգու հետ կարող եմ խոսել մյուսի հետ գեղեցիկ ներկայացնել բայց ամբողջ դա համատարած տոկոս է կազմում այս վիճակը Ընկերներիցս մեկը ասեց, Անահիտ, նստի երգ գրի։ Ու այդպես ստացվեց այս երգը, սկիզբը անգլերեն գրեցի իհարկե, շատ, չգիտեմ ես շատ լավ իսպաներեն, անգլերեն գրեցի երգը մի բառերը, հետո մտածեցի, որ երաժշտությունը դնեմ, որ ավելի ազդեցիկ լինի, հայերեն, այո, լավ կլինի, կամ ռուսերեն, կամ անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, բայց մի բան ես գիտեի, որ երբ որ ես պարում եմ սալսա, ես գիտեմ, որ արդեն երաժշտությունը vibration է, հա, վիբրացիա այդպես, և որ ուղղակի լսելով ինքան միջապես կարող է ուղեղի վրա ազդել և տրամությունը փոխել, որոշեցի, որ սալսա երաժշտություն դնել, որովհետև մարդիկ ինչու, բայց մարդիկ կարող են բարել լսել արդեն մեկ ազդակ ուղեղին, որ տրամությունը փոխվի, երաժշտությունը ուրախ, երրորդ, և պար, երեք կարևոր կոմպոնենտ, սանց կարևոր բաներ, պլուս նաև իհարկե by the way, գուզեմ ասեմ բոլորիդ անշուշտ որ iPad-ը վիդեոն է, այս վիդեոկլիպերը ամեն ինչ share վիդեոն ցերեդը եւ վիդեոստեք դուք եւ իրաս վիդեոկլիպը որ գսեք որ ինքը պատրաստած եւ գրած է շատ աղբոր շատ քեղեցիկ է ամբողջ իր կորձերը քեղեցիկ են բայց աղբորը շատ որտեղ գսե cerebral lavi այսինքն դոնենք գյանքի Կյանքը այսինքն cerebral կներես cerebral la vida տոնիր կյանքդ եւ դա ոչ թե եկեք տոնենք այլ նաեւ նրբություն կա բարերը ինչպես ես գործածում տոնիր կյանքը կարծես ոչ թե հրաման ես տալիս բայց ուղղակի պատգամ տոնիր կյանքդ եւ կարծեցի որ բարերը չես կարող ասել երկի մեջ որ մի արասա մի drug գործածի մի քեզ սպանի եւ այլ հակառակը կարող ես ասել աչքդ բայց եւ տես ինչ գեղեցիկ կյանք է կամ սիրտդ բաց եւ զգա կյանքի երջանկությունը եւ այլն այսպեսի դրական բաներ եւ կարծում եմ թե նույնիսկ մարդիկ ովքեր որ այս տարիների մեջ որ լսում են երգը տարբեր ազգերից նույնիսկ հույն լսել են որ բարերը չենք հասկանում բայց զգում ենք ինչ որ զգում ենք ես ուղղակի հասկացա բարերը բայց շատ սիրեցի որտեղ միևնույն ադերեք գեդեր որ իշեցի որ կարևոր էր այդ երգի մեջ Համանա ես նկատեցի առավել իմ կողմից as a former TV actress, as show host, as a journalist, life coach, աչքի զարգավ եւ as an author, որ այդ բնական եւ քեղեցիկ նկարահանումի այդ վայրերը, որ ըրած է, location-ները, ճուրը, ծովը, ավազը, օդարներուն այդ բարելը, oh my god, շատ cute էր։ Եվ ես ամուսինս գցեմ, որից որ ամուսինս նայես աս երգը մտի գրե Դա որ հատարին սպաներին չի մունդի ես գիտեմ ինչպես գմդած ենք ասան գրավձի հայ երկողը սա այո ինչ գիծար էս ապա ինչ պիտի պերեսից օդար երկուցությունես ուրեմն իսկապես բոլորդ կացեք եւ դեսեք նայեցեք արդեն մենք անշուշտ որ iPad-ի վրա պիտտնենք բայց եթե դեսնեք շատ աղոր վրա դիտեք ինչ է cerebral la vida գսենք չէ cerebral la vida տոնիր կյանքը այո բոլոր Կներես մի եթե կարելի է մի բան ավելացնեմ, ուրեմն
արդեն նկարահանումների տեղը պատրաստ էր, Դոմինիկյան Հանրապետություն պիտի գնանք, ուր որ պիտի մնանք, արտիստները, ովքեր պիտի գան, պարոններ եւ ամեն ինչ պատրաստված արդեն ամիսներ առաջ, մի շաբաթ առաջ ընկնում եմ եւ ոդկս կոտրվում է ուրեմն։ Հիմա ասում եմ, ոդկս կոտրվեց, հայրս մահացավ եւ չկարողացա ցավոք Հայաստան գնամ ճիշտ նույն ժամանակին, հա։ Ասում եմ, ես արդեն պատրաստված եմ, չեմ կարող ամբողջ ծրագիրը մարդկանց դերասաններին ուղղակի թողնել եւ ասել ես գնացի Հայաստան, որտեղ հայրս մահացավ իհարկե։ Եվ այստեղ հոգեհանգիստ արեցինք իհարգանք իրեն եւ եկեղեցին մտնելուց ոդկս պտտվեց եւ կոտրվեց։ Ուրեմն հիմա տղաս ասեց, լավ, մամ, մի մտահոգվի, դու հիշում ես, որ այս ծրագիրը ինչի համար է, մարդկանց հոգեկան հաճույք եւ արթնացնել նույնիսկ դրամատիկ վիճակներից եւ այլն, հիմա այդ քրաչերը փայտերով գնում են կոտրվում։ Անտասորներով այսինքն գացի, հայտնի չէր երբեք։ Հա, գիտես ինչ ասեցի, հանեցի, քյասնել հանեցի ոդկիցս եւ ասեցի, օքեյ, ես չգիտեմ ինչ կլինի, իրավունք չունեմ նույնիսկ քայլել այդպես, հա, առանց քյաստի հանեցինք ուղղակի այդ գիպսը։ Եվ ասեց, չգիտեմ ինչ կլինի, but rain or shine, ես պիտի առանց այս քյաստի նկարահանեմ։ Wow, հայտնի չէ երբեք, հա։ By the way, գուզեմ ասել, որ հալեբեն բարևներ գնենք, որ Շուշիկ Բարսումյան Սաֆար։ Բարև, բոլոր մեր հալեբի եւ Սուրիայի հայրուն, բաճիկներ քեզիա, սիրելի Շուշիկ։ Շատ շնորհակալ եմ, որ մեր հետնես եւ բարևներ բոլորիդ, հուսամ լավ եք բոլորդ։ Բարևներ հյուրից Հովսեփ Բոյաջյան, բարևներ քեզի Հովսեփ։ Ջոն Ասադուրյան, Ավստրալիայեն եւ Մարիա Ադալյանը։ Եվ հիմա գիտես ավելի հետաքրքրական է, որ նույնը որ այսինչ որ գսես, երբ որ ես քիրքս սկսակրել, ուրեմն քիրքս կրածադեն ես դու մակրություն ունես քիրքս կրածադեն ես չէ։ Իմիջայլոց դու մակրություն ունեի եւ հանգարց շիշմը աբագե որ գա, ցերկիս մեջ բայթեցավ շիշը, բայթեցավ, մեջը պրինց կար, բայթեցավ ասմատներուս աստեղերը եւ հոս աբագիները մտավ։ As որտեւ ես health and nursing degree ունիմ, I know գիտեմ ինչպես ասին դիլ բիտեն, եթե մեջ աբագի գա բան Եթե դեսնես այդ արույնը, եթե դեսնես այդ վիճակս եւ աչ ցերկս է որ գկրեմ, որտեւ ես քիրքս ցերկորս կկրեմ, հետո թայփ կդեմ։ Այսինքն նորս սկսած էի գրել, մատներս փաթեցի եւ արանք շարունակեցի գրել քիրքը եւ նկարեցի եւ այդ նկարը բահած եմ։ Հետս է կովս ինչու որպես հիշեմ որ միշտ կյանքի մեջ երբ որ գորոշես բան մնել, չի նշանակի որ ամեն ինչ ծյուրումի դլա, որտեւ նատուրին կյանքն ենք մենք ոչ մոխրիգին, բայց այդ յանքի մեջը գրնանք նեղություններ ունենալ, հոգեգան, mental health, հոգեգան մարմնային, բայց բիչի գենանք ոնդ, որ հոն գենանք, կանտվինք, հոն է որ գրնանք ավելի զորավոր ծևով մեր հոգին մգանները զորացնել և շարունակել։ Այո, հետո Նաթալի ջան, մի բան էլ եթե կարող եմ ավելացնել, անգլերեն խոսք կա, չէ, there are no problems, there are solutions. So, երբ որ ամեն չգա հարցեր, այլ գա լուծումներ։ Լուծումներ կան, հա։ Նայած թե ինչպես ես ամ, հիմա կարող ես ասել, օ, այս գավաթը կես լեցուն է, օ, ինչ վատ է, կամ կես պարապ է։ Նայած թե ինչպես ես դու, եթե լեցուն է, այո, լավ է, որ կեսը կեսա, նույնիսկ լեցուն է, հա, այսպես։ Քան թե վայ եւ այլն եւ ընդհանրապես այսինքն նայած թե կյանքին ինչպես ես նայում կյանքն էլ այդպես քեզ է նայում ես հիշում եմ նույնիսկ բոլորս էլ բնականաբար ծանր ժամանակներ դժվար ունենում ենք եւ իմիջիալոց ես որոշեցի որ չանվանեմ խնդիրներ դժվարություններ վայ դելը yaman երգեմ եւ այլն չնասիրում եմ այդ երգը բայց սրանք դասեր են որ մեզ գալիս են ինչքան որ զորավոր է դասը ինչքան արժեքավոր է դասը այնքան ավելի դժվար է բայց պետք է որոշես սովորում եմ դասը կյանքի կամ ուղղակի պիտի թողնեմ այնպես անտարբեր կյանքի մեջ ապրել բայց դու ուզում ես ապրել ուրեմն պետք է սովորես իսկ դա տանում է արդեն տարբեր աստիճանի որ տարբեր ես տեսնում կյանքը ավելի հասուն ես տեսնում լեցուն շատ աղոր խոսակցություն է եւ շատ ուրախ եմ որ քեզի վես հաճո եւ հանրազանոթ մեր հայ
ոչ թե միան հայ, այսինքն գրնանքսել միջազգային քեզի best talented artist-ը, որ հայ ցակումով գմդածի եւ գմդաօկվի եւ այս ծավալ գմդածի, ոչ թե միան հրճագի մասին գմդածի հաջողություններով եւ ինչ կներշնչի աշխարհին, ոչ թե միան իր երկերով, որ ուրախ կբահի ժամանակավոր մարդոց, այլ գուտա ուրախության եւ ցանկի պատասխաններ, որ գարեդան կորզածի իրենց ամենօրյա ցանկի մեջը։ Ուզեմ ասել, չէ, այդպես չէ, ուզեմ ասել, որ մեր հետն է Մակրուհի քաջի։ Քեզի անմանավես ռոշակներ եւ արդյոք Մակրուհի ուրգեկը խոսից մեր հետը եւ հոսեփ գսե Սիլվա Բոյաջյանալ Փարևունի ցեզի։ Ճաշա Սիլվա Բոյաջյանը։ Սիլվա Տորոնտո ես գիտեմ Սիլվա Բոյաջյանը։ Քեզի Փարևունի Սիլվա Բոյաջյանը գսե հոսեփ Բոյաջյանը գսե Սիլվա Բոյաջյանը քեզի Փարևունի։ Մենք արեմ Փարևունին։ Ես այլ Փարևունին, չէ՞, բայց չեմ աշնալ ես իրեն։ It's okay։ Գզա ամուչիգա Իմիջիայնոց քիչ առաջ որ խոսեցին բարևներ ողջունես սիրիացիների, որովհետև հիշում եմ, որ 1989 թվականին Մարաթուկ անսամբլով շատերը կհիշեն սիրիացիները, որ Մարաթուկ ազգագրական ֆոլկլոր երգիպարի անսամբլով մենք համերգներ ունեցանք Դամասկոս եւ Հալեբ։ Մանավանդ Հալեբի հայությունը, հրաշալի ջերմ ընդունելություն։ Հոսա շատ կա։ Այսինքն ես ինչ է, ես կսեմ որ As ik de Peter wie geder wie geschreien, was ik van me amink school voor ik kan hier aan. Dat is zo dan. Gides guzem vorse vor Şadi dakragane vor por mental health khosикor urish famanal açkis sargam gısire maspara. Asika çekradar meng takmaner urish lezvi gides araperno açkis sarga vasik yeger me my eye. As de gadetsi iskaves vor şat alvor yekmunaga vor Խնամի խոշ է գերես, մեր դուն ասակ երկուն գա։ Որ մենք խնամիներու մասին խոսում։ Ճիշտ ասած, Նաթալի, ինձ խնամիների մասին երգ ես չեմ լսել, երևի կամ կա ես չեմ լսել, բայց Ես də չեմ լսած։ Տարիներ առաջ երբ որ կոնսերտ Խնամիներու մասին ով երգ է։ Այո։ Այսինքն քախնի, իմ եւ քու մեջ է։ Մենք չի գա, ես ես ունենք միան եւ բոլոր այբուբենի ընտանիքը։ Մենք չի գա, մենք մեզ խոսի որ քախնի Silva գսեվով Silva Բրջամուդանեա Բուրչամուդենե չհասկացա Բրջհամուդենայի Ինչպես ես գորոսებ մեկա դա կրե չենք հասկնալ չհասկացա չգրծագարտալավ Բուրչամուդենե Silvan Գժաշած ու Բուրչամուդենե Silvan Բուրչամուդ չեմ Սիլվա Բոյաջյան որ ես գիտեմ Հայաստանից բայց Բոյաջյան ամուսնու կանոնը Սուրիայից Տորոնտո Ուրեմն իդ կան խնամիներուն Խնամիներուն Այո խնամի ամեն մարդ որ գտի դե աջիս մեկ ամ նախատասում ու տողոս է խնամիներու մասին խնամիներու մասին աջիս իսկապես գիտնա խնամիներ այսինքն Ասա կսեն հիմա արաբերենով парք չի գա, by the way, գիտես, որ արաբերենով չեն ասել խնամի։ Չի գա, այսինքն парքունին կսեն أهل الصبي أهل البنت, այսինքն դուղուն ընտանիքը աղջկա ընտանիք։ Ես կսեմ որ ամենից մենք ամեն բարի իմաստ ունենք։ Միշտ մրցում գիտես նույնի մեջը։ Հա, կսեմ որ դա օքեյ, տայ, օքեյ։ Բայց նայեցի որ Սի որ ինչու համար Անահիտը խնամիներու մասին երգ գրեր է, կամ շատ կսիրի խնամիները։ Հաճի, չէ, չիգա նամպան։ Նաթալի ջան, մեկ վարքան, ես չեմ քրացի միջանուց, ասի սա այս երգը մշակումն է Միհրան Թոմաչյանի, որ կոնսերվատորիայի տարիներին եմ եւ սովորել, եւ զարմացա, որ պրոֆեսորս այս երգը տվեց խնամի խոշ ես եկել, եւ հետո ասեցի շատ հետաքրքիր է, բայց հետո պետք է դերասանությունը խնամիների տրամադրության մեջ մտնել, որ այս կողմի խնամի դերը տանես, հետո մյուս կողմի խնամի դերը, բայց գաղափարը ինչն է հետաքրքիր ու գեղեցիկ, որ երկու խնամիներ աղջկա կողմից եւ բնականաբար տղայի կողմից, փեսայի կողմից, մեկը մյուսին էսպես, բայց կատակի ձևով, լավ ձևով, ոչ թե էսպես փիս իջեցնել բանել, կատակ են անում եւ կարծես ծիծաղում են իրար վրա, որ խնամի խոշ ես եկել, տայտակը բոշ ես եկել, այսինքն բարի ես եկել խնամի ջան, բայց դատարկ ձեռքով ես եկել։ Մեկ հատ փետրած խորոզ ես բերել, հավ, այն էլ ճամփան ես կերել։ Ալո, ասիկա հիմա քեզի գրենք որ խնամիներու մասին նայ։ Գսել ով Բուրչամուդենե։ Თუ Բուրչամուդենե սակով կամ
Այն անձը, որ ինքը գճաշա չի հասկացա, դիգա, Սիլվա Բոյաջյան բարեմունի, չեմ երովսեպ Սիլվայի մասին կսես ու ամփոփ մաս կսես որ չամուդենես, բայց սկսան արդեն խնամիներու մասին գրել։ Փամը գրել, ու Հակոբ խնամիներու մասին փամը գրել։ Ուրեմն Շուշիկը գսե որ խնամի, այսինքն իրար լավ խնամել, բուն եւ աղջկան ծնողքները։ Ուրիշ խնամի, Լիզան գսե գոր, Լիզա մեզի գսե գոր խնամի խորան Ջուդերտ Գորան Oh, Ջուդերտ Գորան, խնամի խորան, Ջուդերտ Գորան, like it's like a saying kind of. Բանը խնամիներու մասին գրեցեք։ Խնամիներու մասին երկե։ Այո։ Գրնասի երկել խնամիներու մասին։ Mama, չլար, իսկապես, հիմա, այսինքն, մեզ ասակ բիդի չի ծկես… Okay, get երկեմ, լավ, բստիկ մասմը երկեմ, փոքր մի մաս երկեմ խնամի։ Խնամի խոշեսեք է, տայտակը բոշեսեք է, պեդրած խորոզ մեզ բեր է, անալ ջամպան էսկեր է։ Աբա նա ինքը գսե որ խոսքես եկել տորենա գխայ դարագի գոր գարտես ինչ է փեդած ինչ բերերը հետը փեդած փետրված խորոզը հավն է հավա ակլորի չգբերեն փեդված ակլորես բերքիդես մեկը մյուսի տունը պիտի գնա ձերքին մի բան պիտի տանի մանավանդ խնամի տունը ոչ մի բան փաստորեն ոչինչ չի բերել խնամին մի փետրված հավեր բերեն այն ճանապարհին կերավ այսինքն ոչինչ չբերեց Արպինե, բարի եկար էդերնիս, ինչպես ես Արպինե, Բողոյան, մեր հետն է, բարի եկած ես Արպինե, Մարիա Ադալյան, Արպինե, մենք խնամերու մասին կխոսենք, որ և երկերը, որ ինքը գխրե, և երկերը, որ ամեն լեզուներով, հայերեն, անգլերեն, իսպաներեն, իդալերեն, ռուսերեն և երկու անգամ բալադի մեջ երկած է ռուսիո, ինչ էր սկացել, որ ծարի բալադի մեջ երկեցիր, ասեմ եզի։ Նատալի ջան, առաջի անգամ անսամբլով երկի բարի գուսանականով ելույթ ունեցանք, ես երկում բարում եմ։ Երկրորդ անգամ ուղղակի անհատապես հրավիրվեցի այնտեղ, երկրաշարժի 3-րդ կամ 4-րդ տարին էին նշում։ Իմիջիալուց ասեմ, այդ տարիներն էր, որ Հայաստանում լույս չկա, ուտելիք չկա, ջերմություն չկա, ոչինչ, դեկտեմբեր ամիս խոհանոցում էինք տաքանում, մեկ գեղեցիկ խոհանոցում սարքած եւ այլն սալահատիկներով եւ վառանի մոտ Հիմա ես պիտի փորձերս անեմ, որ գնամ Մոսկվա համերգի։ Դաշնամուրս Հայաստանում գտնվում էր ճաշասենյակում։ Երբ որ գնացի, որ փորձ անեմ կապված այսպես տակ, որով ցուրտ է ճաշասենյակը, ձեռնոցներից հանեցի, որ նվագեմ, ձեռքս կպավ։ Գիտես սառնարանին ֆրիզերը, որ մատը կարող է կպնել սարին, հա։ Ստեղներին հետո այսպես անեցի, որ անեմ, այնչափ սառն է։ Ինչևէ, ուրեմն երբ որ մտա Այսպես մտնում ես նախ ուղակի միջանցքներով, որ մտնում ես, կարծես չես ուզում կոշիկներով քայլել այդ միջանցքները, կանաչ մարմարի գետինները, ոսկեզոծ պատերը ոսկեով մի հրաշք կարծես դակեր դերսը չնամ սառն է, այսինքն Մոսկվա ամեն ինչ նորմալ է, էկոնոմիկ վիճակով Մոսկվայում լավ է։ Հայաստանի վիճակը այդ ծանր ու դժվար տարիներն էր շատ ծանր, բայց հիմա երբ որ այդ պալատը մտնում ես, կարծես թե մի հեքիաթային տեղ ես մտնում, չես ուզում նույնիսկ կոշիկներով այդ գետնի վրա քայլել, իսկ առավել ևս երբ որ երգում ես այդ մի հրաշալի անբացատրելի սրահի մեջ, որ այդ պալատը արդեն իհարկե Ցայր Նիկոլաս թագավորից հետո դարձրել են համերգային սրահ եւ ամենապրեստիժ, ամենամակարդակով, բարձր մակարդակով համերգներից մեկն է, համերգային սրահներից մեկն է, որ այդտեղ կար Արմեն Ջիգարխանյանը, կար ռուսական մեծ աստղեր, օպերային երկչուհիներ եւ բավական հետաքրքիր անձինք։ Ասեմ առաջին բարգանը որ սկսար երկել չէ, երբ որ զապահարեցին ինչ սկացիր։ Գիտես, երկերից մեկը ասեմ, որ Որսկան աղբերներ երկեցի եւ մեր ժողովրդական երգն է Որսկան աղբերը։ Երբ որ ես ելույթից դուրս եկա մի տարիքով երկեցիր, ռուսերեն։ Այո։ Չէ, հայերեն։ Հայերեն երկես, բայց հայերեն երկեցիր հոն։
Այո, հայրեն երկեցի է, մասնավորապես հայրեն երկեցի, որտեղ ուզում եմ ես ներկայացնել հայկական արվեստ։ Այնտեղ կան նաև ռուս երգիչներ, ուրիշ արվեստագետներ, օպերայի երգիչներ, տարբեր լեզուներով իտալերեն, ես ուղղակի ուզեցա ներկայացնեմ հայ արվեստը։ Այնտեղ օտարների մեջ կամ օտար եւ հայերի մեջ։ Եվ տարիքով կինը մոտեցավ, համերգից հետո մի երիտասարդ մոտեցավ, ինձ ասեց, որ տարիքով կին կա ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել, դժվար էր քայլում, ես իհարկե մոտեցա իրեն։ Եվ ձեռքս բռնեց ու համբուրեց, այնպես անհարմար զգացի ձեռքս հիմա ուզում եմ քաշեմ, ամոթ եմ զգում մի տեսակ, բայց այնչափ հուզմունք կար իր այդ համբուրի մեջ, որ ուղղակի անբացատրելի էր։ Հայ է։ Հայ էր, հայ տատիկ էր։ Մեզիկսի Արփինե Բողոսյանը բարի տեսանք Տանգակին Նատալի Անահիտ եւ ունգընտիրներ բարի տեսանք նմանավես Տանգակին Արփինե շատ շնորհակալ ենք աս ավոր խոսքերունա ավարտ աղրգերեկեզի եւ Հովսեփ Բոյաջյան գնայիմ ռոն հետ լավ լիլաս երգու ինչ երկու զույգերը ուրախ կաբրին իրարու հետ Որա մարգսես կոր Հոսեփ որա մարգսես կոր չեմ գիտեր գոր ուրեմն խնամի Արփինինգ զեգոր խնամի խնամել Այն որ դուք խնամել բայց խնամները չեն խնամեր Այո Գարելի կոդը իրեք ես կգարձեմ որ ասիգա reverse psychology է Մասնավոր ռենց դված են ապ խնամել բարը, որտեղ գինեմ որ արդեն բիճի խնամեն, քոնե ապ բարին երեսեք ինչ խնամեցեք, այո։ Չնայած կան, գիտես ընտանիքներ կան, որ հարգում են, սիրում են իրար, ինչի՞ չէ, վերջի վերջո գոյությունի լավն են, եւ մյուսներ են, որոնք չգիտեն լավ։ Անան բիտ էլա, բայց անան իրականության մեջ հիմա come on, հաջիս Անահիտ։ Անադը հիմա դու հիմա գշոշես կկարասակ colorful-ի գսես կոպած իրականության գա, այդ քանի հանդը։ Քիչ միգուցե։ Գիտես, շատ հետաքրքրական է որ երբ որ գխոսին ասանք խնամիներու երկ, ասիկա երբ պետք է լա, օրինակ, ասիկա գերեվագային որոնք մեկը մեկուն ցերկը խնդրելու է կացած է եւ հոնդեղ որ ցերկը խնդրել որ ասկու երկը տրած են խնամիներու։ Իմիջայլոց Նատալի ջան ասեմ, որ սիրիներս կարծեմ նշեցիր արդեն դու նշեցիր ու պետք չունեմ ասելով միայն ավելացնեմ որ շատ բախտավոր էի եւ շատ ինձ համար մեծ հարգանք էր երբ որ ինձ հետ նվագակցեց Հայաստանում ապրող Դուդուկահար այո Գևորգ Դաբագյանը որ հրճագավոր է շատ դուդուկի մեջ է եւ ադոր մասի մի հարցը որ քեզի մենք օրինակ դուդուկը մեր մեզիգը պատկանի, չէ՞։ Ծիրանափող, որովհետև ծիրանի ծառից, ծիրանափող։ Անորոմար դուդուկը հայերուն է, վաու, չէի գիտեր։ Ծիրանից, մասնավորապես ծիրանի ծառից պիտի սարքվի, ուրիշ ոչ մի ծառ։ Երբ որ բادرազմի օրերուն շատ նեղված էի, ասե միջև արտանանգեն ամուսինս, ինչ կպերի դու ամենաշատ ծիրինձի բդուղներու մեջ են։ Ծիրան։ Բրավո։ Ունես անի վրայ, այս բիչու դեպ ամոթ եմ չփտել, մագ խմեն կորել։ Շատ է ադիգա։ Ուրեմն գիտեսի որ ինչպես եղավ ասին ծեր հանդիպումը, ինչպես ասին մեկը որ դուդուկ կդվակե երաժշտության մեջ գսկաս որ աս լացը գա, նեղությունը գա, կամ ցավ գա մեր երաժշտության մեջ։ Մենք դխուր չունենք, չէ, դխրությունը մեզի կգտնի, չէ, vice versa, ինչ կա։ Նատալի ջան, նույն վիճակը վերցնենք, որ եթե նայում ես կյանքին լավ աչքերով, ուրեմն, բայց իրական լավ աչքերով, ոչ թե վարդագույն ակնոցներով եւ այլն, ուրեմն լավը կլինի։ Բայց հիմա ասեմ ոչ թե չեմ ուզում ասել, վայ, մենք տխուր ենք եւ գենետիկորեն փոխանցվել է, չէ, որովհետեւ նայ մեր պատմությունը անընդհատ, քանի որ հին ազգն են եղել Եվ հին ազգը, երկար պատմություն, վեր-վար, պատերազմներ, ցեղասպանություն, այս ազգի հետ, մյուս ազգի հետ, այդ իսկ պատճառով բավական այդպես ոնց որ մեկին հրես, նորից կանգնի, նորից հրես, նորից կանգնի, նորից զարգեց, նորից կանգնի, գիտես, այդ բոլոր գույները կան, դրամատիկ գույները կան, եւ վերջի վերջո դուդուկի մեջ էլ, որտեղ
Դուդուկը նաև յուրօրինակ է ոչ թե ասենք մենակ տխուր երկելով եւ այլն։ Օրինակ CD-ներից մեջ կա, որ Գևորգը նվագում է, շատ գեղեցիկ, անուշ, հոգեպարար երգեր, նույնիսկ օրորոցայինների մեջ շատ գեղեցիկ է հնչում։ Ինչ կսկաս, երբ որ հայկական երաժշտությունը գերկես եւ օդար դարբերություն կա, քեզ համար չի ամեն նույնն է։ Դե հայկականը գիտես, երբ որ հայկական երգում եմ, ամբողջ բջիջներս, ամբողջ հոգին դաջված է, ինքը իմ մեջ դաջված է, իմ արյունի մեջ է, իմ DNA-ի մեջ է, DNK ոնց որ ասում են, հա։ Իսկ հիմա օտարազգի երգերը, որ երգում եմ օտար լեզուներով, բնականաբար նորից պիտի ես զգամ, նորից պիտի հասկանամ բառերը ինչի մասին են, ինչպես եւ նորից սրտանց սիրտդ պիտի մեջը լինի եւ երգում ես, իհարկե։ Գիտես, ինձ համար շատ կարևոր է գտնել, այսինքն այն արվեստագիտուհին քեզի պես եւ այն, այսինքն երբ որ երգ գրես, այսինքն ինձ համար քրակեդ է, որը քրակեդը կամ փանաստեղծը միան չի գրեր, այսինքն գկրե։ Եվ ամեն մարդ քրող է, բայց ամեն մարդ քրակեդ չի գնալ։ Ամեն մարդ գրնա արտասանություններ գրել, փանաստեղծ, բայց ամեն մարդ փանաստեղծ չէ։ Ես որ ամեն մարդ երգի, բայց ամեն մարդ երգի չէ։ Օրինակ ես շատ կսիրեմ եկել, բայց չեմ նար երգի չլար, չէի գրնալ, այսինքն երբ որ տերասանու էի, շատ ուզեցի, նսի որ ցանչունի մեզ, վնասություն, ինչ վնասությունի, չեմ գրնալ երգել։ Ուրեմն երբ որ գկրես քու ներշնչումներդ ուղիղ կա եւ ինչ քեզի գմղե որ գրես քու ցանկը ուրիշները գտիդես կամ երևակայութենե կամ այնինչ որ իղծեր պապակներ ունիս կփորձած երկելու մեջտեր ինչ է փուն ուզեմ գիտնա որ ատամեն որը ինչ է հա Խտասի գժբդայր որ նախ ժբիդը ինչ ժբդասի սկիզբը հարցմինը Չէ, գիտես ինչ, կարծում եմ, որ հատուկ ես չեմ որոշում, որ հիմա պետք է նստել երգ գրեմ, այդպես չեմ կլինի, չէ։ Եվ որոշ, այո, կյանքին ունիս դրամատիկ ժամանակներ, վերվայրի ժամանակ էլ, ես հիշում եմ, որ նոր է եկել Կանադա, բնականաբար, կարոտախտը, այս քեզ խեղդում է եւ անընդհատ ես կարծում եմ կդիմանամ, չէ, դժվար էր, չափազանց դժվար էր, տղայիս հայրը ասեց երգ գրի։ Ես սկիզբը մտածի իմ դարդի մասին ինչ երգ գրեմ, հետո զգացի որ այո, եւ այդտեղից ուրեմն դուրս եկավ Անտոնի երգը, որ գրեցի այդ ժամանակներում եւ դա էլ ուրեմն երգերից մեկն է, որ CD-իս մեջ կա, բայց ավելի դրական վերջաբան, ընդհանրապես Անտոնիները առանց տունի, այսինքն քշված ես, որտեղ պատերազմի ժաման պատճառով կամ ցեղասպանության քշված ես երկրից դուրս։ Անտոնները մեծ մասը տխուր են։ Ես որոշեցի, որ ուրախ ձևով վերջացնեմ եւ պանդուխտը վերադառնում է հայրենիք։ Այդպես այդ պատկերով վերջացրեցի երգը։ Ինչպես կտեսնես հիմա որ գիտեք որ ցավալի Արցախի պատերազմը եղավ եւ միջև մի քանի օր առաջ փորձեցին Սյունիք մտնել եւ 2.5 մետր կացին վեդո գեցան կիլոմետր կամ մետր չեմ գիտեր ներողություն եթե սխալ լսեմ որ բայց այսինքն աս վախնալիք եւ աս անմարտկային պատմությունը որ գրտնվեցավ ասիգա առաջվա պատերազմին չնման էր որտեղ առաջին անգամ հաղթած էինք սակայն աս վիճակին մեջը աս սավի մեջը գրծար պամը գրելանայիդ գրել եմ Բայց ասեմ, ճիշտ ասած ես գրեցի Նաթալի ջան, մի հստակություն ասեմ, մտցնեմ, ես գրեցի երգ, որ պիտի սա վերջացեի եւ փոխանցեի մի մեծ արտիստի Ամերիկայում, բայց ուրեմն հաղթելու ենք այդ գաղափարով, հա, եւ սա մեծ մասշտաբային գործ պիտի լիներ, այսինքն կա երգչախումբ, կա արտիստներ, կա բավական ամերիկյան մեծ աստղերից մի քանի հոգի, անունները չտամ ինչ է որ լինի եւ այդպես, բայց ցավը անչափ զորավոր էր, որ ուղղակի ես չէի կարող մտածել երգի մասին, բայց մեկ ուրիշ բան դուրս եկավ այդ ցավից, գիտեք, միշտ էլ ասում են ծաղիկը դուրս է գալիս, ինչ էլ ուզում է պայմաններ է լինել, երբ որ ես անտառ եմ գնում, տեսնում եմ ամբողջը քար, ժայռ եւ քարից մեկ հատ գեղեցիկ ծաղիկ է դուրս եկել,
ուրեմն նա պիտի ապրի, որտեվ սեր ունի կյանքին։ Պատերազմի իմիջիայլոց կեսերներ, երբ որ ես կապեցի ընկերներս հետ Հայաստան, ասեցի, որ բոլոր օգնությունները որ գալիս են եւ այլն համաշխարհային օգնություններ գնում Հայաստան, չէ՞, ուր են գնում այս օգնությունները։ Բնականաբար ասեցին պատերազմի դաշտ, որովհետև պետք են։ Իսկ տղաները, մեր երեխաները, զինվորները, որ վնասվում են, ձեռք կորցրին, թեև եւ այլն, ինչ է լինում այս դրաններից գնում է արդյոք իրենց եւ առաջին օգնությունը Անահիտ, պատերազմ, առաջին օգնություն իրենց հիվանդանոցներն են ուղարկում Սյունիք կամ Մոտագա կամ Երևան։ Լավ։ Որոշեցի այս ծրագիրը պատրաստել իմիջիայլոց արդեն վերջացնում ենք շուտով եւ շուտով դի նկարահանենք։ Ուրեմն երգը կոչվում է Դրոշ երագույն, որ գրել է մի քանի տարի առաջ, Հարություն Հացունին է բարերը գրել եւ Տորոնտոից է ինքը, Սպոկահայ եւ երաժշտությունը ես։ Իմիջիայլոց այս երգն էր, որ նոմինեյշնի մեջ անցավ երեխաների CD-ի համար, հայ մանանք որ պատրաստել էի նորից։ Ուրեմն երեխաներն ամեջը մի երգեն աս երգին։ Հիմա որոշեցի, որ շատ հետաքրքիր կլինի թե երեխաների համար եւ թե ընդհանրապես որ երեխաներին հավաքենք, որպեսզի երեխաները երգեն, բայց շատ երեխաներ 9-ից մինչև 13-14 տարեկան երեխաներ են, դեռահասներ, որոնք պետք է երգեին այս երգը Դրոշ երագույնը։ Եվ ինչու այս Դրոշ երագույնը, եթե ոչ ուրիշ երգեր, որովհետև այս երգի մեջ կա ամբողջ զարմանալիորեն գրողը, հիմա մահացել է ցավոք, ամբողջ հայոց պատմությունը գրված է։ Համե։ Սյուրկահայ է գրողը, չէ՞։ Սյուրկահայ է, այո։ Ինչ անունը։ Հարություն Հացունի։ Հարություն Հացունի, բայց ինչ է հետաքրքիր ամբողջ հայոց պատմությունը տարածքներով եւ ժամանակներով ամբողջը սեղմված է այս 4 տան մեջ երկի։ Եվ ուրեմն այստեղ գտա բավական մեծ տաղանդավոր տղաներ ունեն, երաժիշտներ, music producer-ներ եւ այլն, ուրեմն Շանթ Սլեյման Լիբանանից է։ Ինքը շատ հրաշալի երաժշտություն պատրաստեց եւ ձայնագրություններ արեցինք, հետս պիտի մեզ հետ միասին բացի դեռահասներից, որ երգեցին հրաշալի ձևով, ծրագրի մեջ, այս երգի մեջ կա 2 սևուլիկ աղջիկներ, քույրեր են։ Սևուլիկ, այսինքն հայրը սև է եւ մայրը հայ։ Եվ տեսնես Նատալի ինչպես շատ դժվար է, որովհետև հայերեն չգիտեն, բայց մաման չարաչար աշխատեց, որ ամեն բառը իրենք հասկանալով սովորեն բառերը արտահայտել։ Հայ դարեկն մեկը 9 կամ 10, մյուսը 13-14։ Վաու, խենթանալիք։ Եվ շատ անհամբեր են տեսնելու, անշուշտ անհամբեր են, անշուշտ որ բիտնենք iPad-ին վրայա, բիտնենք պրոմոտ, ամեն ծևով, որտեղ մենք կաչարերենք, մենք iPad-ը եւ ես որպես Նատալի Ռեստոկյան ընտանիքի անդամ եմ iPad-ի եւ միշտ իրենց կողքին եմ, լսիրեմ լալ իրենց հետ, որովհետեւ մեզ համար հաճույք է, երբ որ ունենք արիցը եւ կարողությունը եւ մենք կստեղծենք ժամանակը, որովհետեւ դանք մեր ասկին, որովհետեւ ինձ շատ են գսիմ որ ինչպես ժամանակ կստեղ, այսինքն մենք եթե ուզի գրնասել որ ժամանակ չունիմ, որովհետեւ իսկապես հիմա օրինակ այսօր իրենք convention-ի մեջ են, ես առանցին գրնայել չէր, այսօր չունենք, բայց մենք կփորձենք դեր, որովհետեւ կյանքը ինչպես որ գսես կշարունակվի, եւ ինձ համար շատ էր գսեմ որ մենք բարդվեցանք, գսեմ որ մենք կբարդվենք այն օրը, որ մենք գթատրենք լալե հայ, թե ես հիմա լիբանանեն եմ, բայց ես գսեմ ես հայ եմ, կարևոր չի Լիբանանեն եմ, Սուրիայեն եմ, Բրազիլիան եմ, Արժանտին եմ, Ավստրալիա, Ամերիկա, Կանադա, Հայաստան, կարևոր չէ, հայ եմ։ Ինձ ադոն թուղթեր են, անշուշտ որ ես երախտաբարդ եմ այդ երկրի որում մեջ մեծած եմ, սակայն այդ երկրի մեջ որ մեծած եմ, մենք մեր բարդականությունները արած ենք, մենք դված ենք, մենք եղած ենք օրինավոր քաղաքացիներ, respectful citizens եւ ամեն ինչ արած ենք մեր բարդականությունները Եվ բարդավորությունները, եւ քնահատած ենք այդ հողերը, ադոր համար ունենք այդ իդությունները, ես որ հիմա կանադացի եմ, բայց գսկսի մեր արմադեր եւ մեր բոլորին արմադը հայ է, ուր երթանք։ Ադոր համար եմ որսիր որ սպիրկահայ է գրող ինչ ուրախացա որ սպիրկեն եւ Հայաստան են եւ աս ամենը միացումը ինչ աղվոր է եւ աս միացումը պետք է միշտ լավ ոչ թե միան թե մեր նեղություններում մեջը որ հույս կա որ պետք է կանք իրարու որ լուծենք նեղությունները ոչ երբ որ նեղությունները կան եւ լուծում չի գա այդ նեղությունները ընդունենք ապրելու միասին
մենք հիմա գիտեմ որ այդ աստիճանի ասած ենք որ կան նեղություններ որոնց պատասխանները չունենք կան նեղություններ որոնց լուծումը չենք գիտեր ինչ է սակայն մենք զոր ժողովուրդ ենք զորավոր ժողովուրդ ենք հայրենասեր ենք եւ հավատացեք իսկապես Անահիտ դու պետք է ինձ պես գիտնաս երբ որ շփումի մեջ կմտնենք ոչ հայերու հետ գնկատենք թե մենք որքան հայրենասեր ենք մենք չենք գիտեր այսինքն իմ ամուսինս որ այդ է հայերուն հետ գաբրի մերցավը իմ երեսես որովհետեւ մենք հայրենասեր ենք եւ այդ հայրենասիրությունը մենք չենք գիտեր որքան խորունգ է եւ որքան արմադացած է մեր մեջը եւ մենք չգնար արմադախի լինել եւ ապա մենք ինձ հաղթացիկ հողերը գործընծուցիկ ասիղ շատ ցավալի բաներ եղավ շատ այսինքն գիտես դու այսինքն այդ մայրերը այդ գորուսները այդ փանդարգալները մինչեւ իսկ արած քերիները որ կան այդքան գորուսներ ամեն ցեվով այս մեծ ինձ համար այսինքն ասի մեծ ցնցում է Սահմրգեցուցիչ վախնալիք ավարը ասպարը ես կսիրեմ որովհետև իսկապես ավարը չի ասպարը սահմրգեցուցիչ ասի դեր դրոսի օրերեն գիշեմ բայց մենք հիմա այսինքն երբ որ դու դաս երկը գնես կոր որբեսի ցցնես աշխարհին ցույց տաս որ մենք ինչ կբադայ ինչ կլա այսինքն մեր նեղություններում մեջը մեր դակտանտներում մեջը մեր միությունը շատ կարևոր է եւ գսեմ որ ճշտամին մեզի գտիդե շատ կարևոր է որ մենք կարենանք Ուշաթիրը լան ինչպես կխոսենք իրարու հետ, ինչպես գարդահայտվենք մեր նեղության մեջ, որովհետև մեր նեղության մեջ մեր դգարությունները մեջ տեղել է։ Ամեն մարդու դգարություն։ Ամեն մարդու։ Որքան գրնանք զսպել այդ դգարությունը, ուժոն է։ Եվ դիվանագետ լինել։ Մեկ ուրիշ բան Նաթալի ջան ավելացնեմ այս ծրագրի հետ, որտեղից սա ամբողջ մի ծրագիր է, միայն այսպես երգը չէր, որ Սկիզբը ես մտածեցի, որ գեղեցիկ երգ, որ քաջալերենք զինվորներին եւ այլ դեռ պատերազմը չէր վերջացել։ Եվ նաեւ ուրեմն մեկ ուրիշ կարևոր նպատակ կա, ոչ միայն երգը քաջալերելու համար զինվորներին, կորուսյան մայրերին կամ ազգին, որտեղ ամբողջ ազգը տրամայի մեջ է ցավի մեջ, բայց նաեւ ուրեմն մենք ամբողջ այսպես թիմով որոշեցինք, որ այս ծրագիրը երբ որ շուտով պիտի նկարահանումներ լինեն, այսինքն վիդեոկլիպ պիտի նկարահանվի, հա Եվ ինչպես ասացի, մեզ միանում են նաև 3 շատ տաղանդավոր երիտասարդ տղաներ, հիմա անունը չտամ թողանակնկալ լինի, եւ որոշեցի, որ ես եմ Շատ մեծ անագնկալ է իսկապես։ Այո, եւ որոշեցի, որ ես էլ երգեմ, իբր կարող եմ ասել մոր կերպարը ամբողջ հայ մայրերի կողմից, իբր հաղթական, որտեղ ես հավատում եմ, ես ինչպես Հայաստանում մի 19 թվականին ինտերվյուի ժամանակ, հարցազրույցի ժամանակ ինձ հարցրեցին, ես հավատում եմ հայի գենին։ Հայի գենը մի գեն է, որ որևէ մեկը հազարավոր փորձել են քանդել, փորձել են ջնջել, փորձել են տարբեր գենետիկ խառնուրդներով բաժանել, հայի գենը չի բաժանվի, նույնն էլ հայի ճակատագիրը։ Իսկ վերվարերը ամբողջ աշխարհի մեջ սկսած անհատից լինում են։ Միայն ուղղակի մի բան ավելացնեմ, մեր դրոշ երագույն ծրագրին նաև երկին, որ երբ որ նկարանում ամենը պատրաստ լինի, Նաթալի, գիտեմ, որ շատերը դրամներ ուղարկեցին, շատերը այսպես կասկածում են, չեն կասկածում, բայց մենք որոշեցինք, որ մեր երեխաների միջոցով մեր երիտասարդ տղաները մեզ որ մասնակցեցին բոլորս միասին, ուրեմն այս ծրագիրը պետք է լինի նաև ոչ միայն գեղեցիկ երգ, քաջալերանքի երգ, այլ նաև վիդեոկլիպի տակը պետք է մյուզիկ վիդեոյի տակը պետք է նշվի, որ այս ծրագիրը հատուկ պատրաստված է նաև այն երիտասարդներին, որոնք ոտք ու ձեռք կորցրին։ Հիմա նաև մեկ ուրիշ բան, ուրեմն պետք է բացենք account not bank account, բայց ինչպես Facebook-ն է բացում, չէ՞, այդպես, որ շատ բաց լինի transparent, որ ամեն մարդ տեսնի, եւ այդտեղ գրենք, ով որ այս երգը լսում է, թող $1, թող $10, ինչքան կարող է թող նվերի, որովհետեւ նպատակը ոչ թե այսպես գնա, չգիտեմ անհայտ հասցեով, չգիտեմ ուր, սա պետք է գնա զինվորին ոտ գնելու։ Ես հետաքրվեցի Հայաստանում իմիջիայլոց, նույն հարցրի հիմնադրամը ինչ է անում ոտքի, ձեռքի պարագային կեղծ prosthetics, right? Ինձ մի զինվորական բժիշկ ասաց, որ մեծ կարգի պիտի սպասես եւ դա կլինի մի տարի, կարող է լինի, իսկ արդեն 18-20 տարեկան երեխան, երբ որ արդեն ոտ չունի, արդեն այդ
պատերազմական վիճակ ապրել է բավական ծանր վիճակի մեջ հոգեպես նաև։ Ինքը զգում է ես ոչ մեկ եմ, ոչ մի բան եմ։ Այդ իսկ պատճառով ասեց, որ միայն ավելի շատ անհատներն են ձեր նման այսպես օգնում։ Միակ բան էլ ասեն մեր հանդիսատեսին Նաթալի ջան կներես, որ ինչու՞ մի ներեք մեզ ուրախ որ աս մտահոգությունները մեզի կբարձես եւ գսսնես ցույց կտաս եւ կփասադրես որպես artist հայ, որպես այս մագարտագի international artist, որ ինչպես ամեն ինչ կբացատրես, որ այսինքն get ar get, որովհետեւ շատ մեզի համար բոլորիս համար մտահոգեցու չէ, բայց դու չես խոսիր որ մտահոգություններու մասին, կփորձես որ լուծումներու մասին խոսես։ Մեկ ուրիշ բան էլ ավելացնեմ, որ սա այնպես մի փակ դուր չի, որ ամեն մեկը կարող եմ դե այդքան դրամ տվեցինք, էլի դե հիմա Աստված գիտի ուր պետք է գնա եւ խոսակցություններ կան գնաց, չգնաց։ Հիմա տարիների մեջ կարծեմ քեզ ասել է կամ ուղարկել է գրվածը, որ տարբեր տարիների մեջ համերգներ եմ կազմակերպել ամեն տարի աշակերտներիս համերգները եւ մի քանի անգամ նվիրել ենք այդ համերգները Երևանում տարբեր օրֆենեջների, տարբեր մանկատներ, հա, որ փանոց չեն ասում, մանկատուն են ասում, բայց ես անձամբ եմ գնացել, անձամբ իրենց ներկայացի հետ խանութից խանութ, ինչ որ շատ կարևոր է իրենց համար, սկսած կաթ, սկսած կաթի փոշի Nestle եւ այլն, հագուստներ, կոշիկներ, երկու տարբեր մանկատներին, բայց եւ ինչ եմ արել նաեւ, որ մարդիկ ինձ վստահում են, գիտեմ, շնորհակալ եմ դրա համար, տարիներ գիտեն ինձ, բայց բոլոր ստացականները, ռիսիտները, բոլոր նամակները կնիքով եւ այլն կոպիա եմ արել եւ բերել եմ բոլոր մարդկանց, ովքեր որ թեկուզ $1 են տվել եմ։ Եվ իհարկե վիդեոները 2019-ին նույն բանը արեցինք իմ աշակերտներով, նաեւ երեխաներին այստեղ սովորեցնես, որ ինչ է օգնելը, որտեղ իրենք ամեն ինչ այստեղ ունեն։ Եվ նույնը արեցինք 12 օտարը կամ հայ։ Աշակերտներս թե օտարն են եւ թե հայ, մեծ մասը օտար են։ Օտարները գիտեն հայերի մասին։ Ես բացատրում եմ եւ նույնիսկ երբ որ 2019-ին երբ որ ծնողների հետ եմ տեղ խոսում, հա, եւ երեխաներին այս տարի ես նորից Հայաստան գնամ եւ շատ պատահական իմացա ընկերներս մեկի միջոցով որ կույր երեխաների դպրոց կա Երևանում եւ մեծամասամբ նորից օրֆենեջներից են գալիս, այսինքն մանկատներից են գալիս եւ ինչ տաղանդավոր երեխաներ Նաթալի, ինչպես ջութակ են նվագում, ակորդեոն, երգում են, անուշ օպերայից են երգում այս երեխաները ապշեցի, ասեցի գույրեն, բոլորն էլ գույր, braille alphabetով շոշափելով կարդում են ուրեմն, երբ որ ասի բادرազմեն առաջ ասին, երբ որ աս գետ թուն կացիր քու միտքիդ մեջ գար երտաս եւ դեսնես, այսինքն որ գույր երեխաներ այսինքն լսեցիր, գամի փորուն կացիր, գիտես, ինչպես մտայեցա պատմությունը։ Ուրեմն շատ պատահական ծանոթներից մեկը ինձ ուղարկեց իրենց վիդեոները, դեռ ես Կանադայում եմ, հա։ Ուրեմն, երբ որ ես ասեցի ծնողներին եւ ջողրգեսին, ուր է վիդեոները իրենց գույր երեխաներուն հայ։ Ես կարող եմ կիսել Facebook-ում, արդեն դրել էի անցյալ տարի, բայց նորից կարող եմ մեկ վիդեո այնտեղ պատրաստեցինք, բայց ուրեմն ինչ եղավ Նաթալի ջան, երբ որ ամեն մարդ ասեցին, այո, եկեք օգնենք, դա այնտեղ կա հնդիկը, լիբանանցի, առաջինը լիբանանցի արաբ մի կին հայ չէր։ Ես Տիգին Անահիտ Միս Անիտ ես կտանեմ բանկայի մեջ եմ աշխատում բոլորին կասեն որ դրամ հավաքենք այս քո երեխաներին Հայաստան Երևակայի այնպես հուզվեցի ուրեմն համերգը տվեցինք եւ տարեկան մեր համերգը նվագ երգ եւ այլն ամեն ինչ բաց էր այդ տարին չէ 19 թիմներ եւ հավաքվեց 1000-ից ավել չեմ կարող ասել մեծ միլիոններ հավաքեցին ոչ բայց գաղափարը նաեւ գեղեցիկ է երեխան օգնում է երեխայի կողմից որ կացիրում չմոռնաս, քեզ հարցում եմ դիտամ, որ իրենց տարիքը ասես եւ իրենց հետ երբ որ շփվում մեջ մդար, ագր մասի մտածել որ ինչպես է իրենց մոդեցումը, որտեղ աստեղ ունին Հոսեփ հասկացանք հիմա գրած Հոսեփին, գսեք որ երբ որ խնամիր իրար հետ լավ են, զոքան զույգերն հանգիստ ապրեն, ադո մի շատ իրավունք ունի Հոսեփ, Վարդան Լորա Ագներյան, արդյոք արիցը պիտի ունենանք վայելելու Անահիտի գադարումը ու լսելու մեր հայկական ժողովրդական կամ Կուսանական երկերեն մեկը արժամյան մորնալով խնամիներ, ինչու պիտի մորնանք խնամիները, մենք ամեն մարդու ժամանակ ունենք, ինչու, ամեն մարդու, հիմա ադիգակ իրեն կհարցնենք, գրնաս,
Adiga kezi հիմա Լորան գսե, Լորան Կանադային է գսե, գրնակս լսեր գսե որ մեր ժողովրդական կուսանական երկերը մեկ չենք մորդար, մեկ խնամ։ Դե երկեմ։ Ուսամ Zoom-ի connection-ը լավ կլինի, որտեղ ընդհանրապես ես զգուշանում եմ Zoom-ով երկել, նույնիսկ live concerts-ը երեխան։ Connection-ը ավոր չեք ովս հիմա։ Հիմա okay։ Ղեր շկլ գսեն արապերնով, մեկ ադսե։ Համե։ Մեկ ադսե արապերնով, ղեր շկլ։ Ղաշիկել։ Ուրեմն Բալբի, անիալ գիտեմ։ Ինչ գիտես, ինչ է։ Բալբի։ Օ, Բալբի, ավոր է։ Բոլորս արփիլի բոլորս ալ հայ ենք, նույն արույնը ունենք մեր երակներու մեջը։ Արփինե Բողոյան, այո, ճիշտ է։ Լենա Շուրբաչյան, մեր հետ է Սևան Պետրոսյան, Դիկրանխա, Մարի Նաջարյան, Փարիե գազետ բոլորդ, Օսան Քյուրջյան, Միթիլյան, Դատև, Փարիե գազետ Տատև Մամուլյանը գա, Անի Բայամջյան, Ամի Ջամքարյան, Մայդա Կիլեջյան Ատումյան, Մարինե Կալաջյան, Մանուշյան, Արփի Միթիլյանասինք եւ Հերմին Բալայանասինք, չէ՞։ Ինչ ավոր ես շատ լավ տեխնիկալ շատ լավ չեմ գիտեմ, բայց կգրտեմ վնաս ունի, մեր հետ ունեն պետք է գիտնանք։ Եվ բարի եղարս ենք բոլորին։ Ուրեմն հիմա քիչ մի խոսենք անշուշտ որ ամբողջ այնինչ որ կորձեր ունիս, արդեն իսկ փոխանցեցիր տուն թիմին, այփուպենի, եւ իրենք երկուշաբթի օրն է անտին անշուշտ որ վեբսայթի վրա երկու շաբթու մեջ անշուշտ գրնակ տեսնել բոլոր մեր շատ սիրելի արվեստագետուին կորձերը, լավ որ ես IT թիմի մեջը չեմ, ամեն իրար գանցներ։ Բայց հիմա ապիտեսեի, որ ինչ էր ատսկացում, երբ որ գույրերը, այդ գույր բզիկները, այսինքն դարիքնին ինչ է, ինչպես է դարիքնին, նախ դարիքնին և բաճարները, այդ գույր ծնած են, գույր եղած են, գրնալ լավանալ, ինչ կպատմես իրենց մասին։ Նախ իմիջիայից ասեմ, որ երբ որ ես տնօրենին անձամբ հանդիպեցի FaceTime-ով խոսել էինք այստեղից, երբ որ դպրոցը մտա, Նիկողայոս Տիգրանյանի անվան է իմիջիայից Երևանում է։ Երբ որ Նիկողայոս Տիգրանյանի անվան ինքն էլ արդեն գույր էր եղել։ Նիկողայոս Տիգրանյան։ Ինքն գույր է։ Ինքն էլ գույր էր։ I mean իր անունին է, բայց ինքը վաղուց մահացել է։ Ուրեմն որ դպրոցը մտա ես ուղղակի զարմացա, նախ տնօրենը ասեմ, որ այնչափ Ալեքսանը, այնչափ ազնիվ իր կյանքն է դրել, ասում է պատմում էր ինձ պատմություններ, որ երբ որ նոր ստանձնեց իր գործը իբր տնօրեն, տնից ապրանքներ էր բերում, ամեն ինչ բերում էր, որպեսզի դնել, մաքրել, դասավոր իր անձնական ապրանքներն էր բերում, որ դպրոցը ոտքի կանգնեցներ։ Եվ գործը, որ իրենք արել են կամ պայմանները բացատրեց ինձ դպրոցը կից հարակից այդպես տեղ կար, որ ինչպես որ փողոցը անցնում ես լույսերը կան, չէ, traffic lights, փողոցի լույսեր կար, որ պետք է կանգնես, պետք է քայլես, հատուկ այդպես սիրուն գեղեցիկ տեղ սարքել էին, որպեսզի երեխաներին պատրաստեն, որ վաղ միշտ երբ որ դպրոցից դուրս գան, վերջացնեն, ավարտեն, ինչպես այդ փողոցներով իսկապես փողոցներով իրական քայլել կամ ճաշ եփել խոհանոց ունեին, որ պատրաստ դաս են տալիս, ինչպես երեխաները ճաշ եփել սովորեն։ Տնօրենը Ճապոնիայից բերել էր մի գավաթ, ուրեմն դե չի տեսնում երեխան, չէ՞, երբ որ ջուրը ծորակի մեջ որ պահում ես, երբ որ գավաթի մեջ ջուրը լցվեց, այնտեղ ձայն է գալիս, ուրեմն ջուրը լեցուն է։ Եվ ինչ էր, բայց Նատալի մեկ ուրիշ բան, երբ որ ես կյանքիս մեջ չեմ մոռանա, երբ որ արդեն բարձրացա ընկերուհուս հետ իմիջիայլոց Հայաստանում էինք, բժշկուհի Անահիտ Սարգսյան, միասին գնացինք, ասեց, ինքն էլ Հայաստանից ասեց, ես Անահիտ, ես էլ ֆինանսապես ուզում եմ օգնել ես երեխաներին։ Ընկերուհիս նույնիսկ այստեղից իրենք ուրեմն հիմա բարձրանում ենք, երեքով բարձրանում ենք եւ որպեսզի դրսից արդեն լսում է երեխաների ձայնը փորձ էին անում, որ մեզ համար երկեն։ Չեմ տեսնում եւ մի քանիսն էլ mentally challenged են, կարող եմ ասել, հա, մի քիչ ուղղակի հարցեր հա, ասենք բալանսը չեն կարող պահել այսպես, շարժումներ եւ այլն ուղղակի բալանսի հետ կապված է, բայց ուղղակի հարց ունի եւ գույր եւ մի ժամանակ։ Այո։
Բայց այնպես լավ հագնված, պատրաստ երեխաներին մաքուր հագուստներ իրենք են, եթե տնա երեխաներին որոշ իրենք են հագուստ եւ կոշիկ առնում, երևակայի։ Բայց պայմանները խոհանոց ու ուր որ ճաշում են երեխաները, ճաշարանում դաշնամուր էր դրված երեխաների համար, երևակայի, բայց որ լսեցին Նաթալի ձայնը այս երեխաների դերաս, այ հիմա նորից բան փշակաղվեցի հագուստ բամս։ Ինչ պայծառություն, ինչ կյանք կար այս երեխաների մեջ։ Մտածում ես օ գույրեն, օ դժբախտ, հետո ասում է դա է ավելի մեծ։ Քանի տարեկան են գույրերը, քանի տարեկան են։ 6-7 տարեկանից կային կարծում եմ ասել, մինչև որ 10 դեռահաս տարիքի միգուցե 10-11, 12 Իրենք հունգաբրին չեն դուն գերտան, դուն ունին։ Շատերը մանկատներից էին, այսինքն orphanage։ Ուրեմն որբանոց կա, մենք որբանոց ենք, դուք ասեք ինչ մանգադներ։ Մանկատուն են ասում որբանոցի փոխարեն։ Մանկատուն։ Մանուկի տուն, այսինքն եւ Ուրեմն այդ որբանոցը գույրու որբանոցը չէ, բարձ որբանոց է, մանգադուն է։ Բարձ որբանոցներից գալիս են երեխաներ այդտեղ սովորելու, հետո գնում են կան։ Ինչպես կան։ Իրենք հատուկ ավտոբուս ունեն, փոքր որ տանում են բերում են, բաս ունեն իրենք։ Դպրոցը։ Ուրեմն որբ են, կա որա որբ չեն։ Կամ որ շատ վատ վիճակի մեջ են ծնողները եւ չեն կարող իրենց երեխաներին նայել, ուրեմն նորից շաբաթավերջի երեխան մնում է այս դպրոցում, ուր որ նաեւ երեխաները սովորում են Նիկողաշ Տիգրանյանի անվան։ Իրենք պայմաններ ունեն, որ երեխան կարող է մնալ այդտեղ։ Եվ հետո շաբաթավերջի մայրը գալիս տանում է, կամ ծնողները տանում են, ժամանակ են անցկացնում, հետո նորից բերում են, որովհետև պայմանները իրենց չի ներում։ Ասեմ, որ նաև օգնություններ, որ իրենք ստանում են Գերմանիայից կամ ուրիշ տեղերից, անհատների իմիջիալուց միջոցով, իրենք հայ եւ ոչ հայ։ Հայ եւ ոչ հայ։ Այդ ոչ հայեր ու գեկի դերենց մասին։ Երևի այդքան տուրիստներ են գալիս, գնում եւ այլն եւ կարծեմ airport-ում նույնիսկ կար օդանավակայանում իրենց տվյալները բուկլետների մեջ էսպես կար դրված, որ բրավո իրենց։ Եվ ուղղակի մարդիկ ուզում են բարեգործություն անեն, ինչպես աշակերտների ծնողները, որ իմացան, որ Հայաստանի իր երեխաների համար է համերգը եւ նվիրեցին դրան։ Եվ իմիջիալուց ասեմ, որ իրենց ներկայացուցիչի հետ, ինչպես որ մյուս անգամներ նախորդ որբանոցներին, որ օգնել ենք աշակերտներից միջոցով, իրենց դրամը ես անձամբ չեմ սիրում դրամը տալ, ասել գնացիք ինչ ուզում եք կարել, թող ինձ ներեն իհարկե, բայց ես պիտի աչքս տեսնի եւ իրենց հետ թեկուզ ժամեր անցկացնեմ։ Եվ քացի դվի դրամը ադի 2019 առաջայում հավաքեցի դրամ 19, բայց չտվեցի հոգիս։ Ես իրենց հետ իրենց ներկայացուցիչի հետ գնացինք, ինչ է պետք, սա է պետք ջիմի համար կամ այլն։ Քնեցի այն ինչ որ պետք է այսինքն իրենց համար։ Այո։ Եվ բոլոր նորից ստացականները, ռեսիպտները հավաքել, նորից տնօրենի կնիքով նամակը եւ ամբողջ ցուցակը ինչ արել եւ I was going Facebook live ամեն անգամ ինչ որ առնում ենք ասա կան գույր բեբեկները պրոբլեմ ունին օրինակ գույր բեբեկները երբ որ իրենց հետ գխոսից հարց ունին ինչպես է մեկ հատ քիչ իրենց հոգեգանի մասին պատմի իրա Ես առաջի անգամ փաստորեն շփվում էի երեխա չի բախտար մոդենալու իրենց որ գրնալալ որ մերժեն խոսիլ հետ կամ վախենալը չեմ կարող ասել ես նաև բուժքույր եմ եղել մինչև որ երկչուհի դառնա վախնաս իրենց արդահայդութերեն գվախնաս որ գրնալալ որ քեզի հետ շփում ճուզեն ունենալ մերժեն խոսիլ հետ այդ շոկը այդ վախը ադեսելովս ահա Երևի ուղղակի ընդհանուր հուզմուն կար, միգուցե դա կար կամ ուրիշ բան, հուզմուն, որ կյանքիս մեջ առաջի անգամ պետք է կույր անձի, կույր երեխայի հետ հանդիպեմ, եւ երբ որ երկեցի կոց կլա կամ այսինքն աչքերը կոց են կամ հաստ շատ ծանր ակնոցներ կան, որոնք նույնիսկ սպասում են վիրահատման, դրա համար իհարկե շատ անհատներ են օգնում, որպեսզի կարողանան վիրահատել ինչքան հնարավոր է աչքը, որ տեսնի։ Իսկ շատերը ուղղակի այսպես կոց են կամ մի երեխան այսպես մի քիչ բացերետ որ շարժում էր այսպես բալանս չուներ հիմա ճիշտ ասած առաջի անգամ պետք է ես չդիմացա ուզում էի գրկել երբ որ տեսա իրենց երգը ես դարձա որպեսզի արցունքներս մաքրեմ որտեղ մի հուզիչ պահ էր եւ նաեւ մեծ պատգամ որ
ինչ էլ որ կյանքի մեջ լինի, մենք ունենք առողջություն, տեսնում ես, քայլում ես, խոսում ես, երբեք մի դժգոհի։ Ինչ անենք, որ երեխան մեծ մասը ծնված են գույր, շատ քիչ կան, որ ձեռք բերով եւ վնասներից եւ այլն։ Ծկույր երեխաներ եւ երբ որ գրկեցի, բոլորին գնացի գրկեցի, Նաթալի մի երեխա կար, շարժվող երեխան գրկեցի իրեն, Նաթալի Հիմա ասում եմ մյուսին գրկեմ չի թողել, այսպես սեղմել էին, ասեցի դիվանա, այդպես զորավոր էր սեղմել, ես ասեցի լավ թող ինքը գրկի, ես իհարկե մինչև որ ինքը հանգստանա միգուցե ինչ-որ էներգիա զգացի, չգիտեմ, բայց շատ հուզիչ պահ էր, և իհարկե նորից վերադառնալով այստեղ բոլոր ստացականները, բոլոր նամակները, վիդեոները, բոլոր անձանց, շատերը ասում են Անահիտ, մենք վստահում ենք, պետք չունես այս ստացականներն ու ռեսիպները մեզ տալու, պատկերով, բայց ոչ, պետք է ամեն մարդ տեսնի։ Նույնն էլ այս իմիջիայլոց մեր զինվորների համար մեր ծրագիրը, որ հիմա աշխատում ենք, նախ զինվորի էքստրեյները բոլոր պետք է ունենանք մենք։ Էքստրեյները ինչպես էքստրեյները, նկարահանումները, ոսկորի, ոտքի որ մասը, ինչ է, ինչ չափը եւ այլն, այդ բոլորը բժշկական տվյալները, այսինքն պետք է մենք բոլորս ունենանք։ Ես սիրում եմ շատ հստակ եւ շատ հստակ պետք է լինի ամեն ինչը, շատ, որ որևէ մեկի մտքով կասկած չլինի, նույնիսկ իմ մտքով էլ կասկած չլինի, գնաց, չգնաց, հասավ դրամը, չհասավ։ Երբ խոսի որ հիմա մեր զինվորներու մասին եւ խոսի որ այդ որբերու մասին, ուրեմն աս որբերու աս դրոցը որ գա, երեք քիչ մի եդեբերտակ աս հարցի, որտեղ ինձ համար իսկապես խանգարեց ինձ ասած, ոչ թե խանգարեց, ապշեցու ցավալի օրեն որ իսկապես այսպեսի մեծ հարց ունի, որ բادرազմի գապ չունեցող հարց ունի, այսինքն մենք ունենք հիմա այսինքն անդամահատված, անդամներ գործած զինվորներ երդասարդ եւ ունենք որբեր եւ մանուկներ, որոնք գույր են։ Այսինքն ներգան եւ աբական։ Չէ՞։ Ցավալի օրեն Այս պատմությունը, որ ազգույր երեխաներու Երևանի այս դպրոցը որ գա, հիմա այս բادرազմը որ եղավ, այս հարցերը եղավ, գսես ովև մեկ ծվեդերին գապ ունեցար, որովհետեւ գիտնաս, որ եթե փոփոխություններ եղավ, ավելի իրենք դժվար վիճակի մեջ մնացին, ովև խանգարումներ, որովհետեւ աստվեցավ այդ դպրոցը։ Երեխաներին չեմ կարծում, որովհետև իրենք շարունակում են իրենց կարծեմ կառավարությունից էլ որոշ գումար ստանում են, որպեսզի կարողանան ապահովել, բայց մեծ մասը տնօրենը եւ ուղղակի ապշում է, որ այս տեսակ նվիրված ազնիվ մարդիկ կան Ալեքսանը որ նույնիսկ իր ընկերներին, հարազատներին եւ այն բոլորին ասում է, որ մի բանով օգնեք։ Այստեղից նույնիսկ ընկերուհիս, որ ոսկերի չեն, Մարգարիտների շարան տվեց Անահիտ, բացի դրամից, ասեց տար տողեր այնտեղ եւ ասեց, որ ես եթե Անահիտ, ինչ ազնիվ էր, ասեց, եթե Մարգարիտների շարանը երեխաների, որ երեխաների ոզից կապեմ պարանոցից, դա իրենց ոչինչ չի տա, մենք կարող ենք auction անել, auction, հա, եւ արել ենք սա Ամերիկայից ինչ որ մեկն է նույն բանը ուղարկել եւ այդ դրամը գործածել ինչ որ այսօր մենք պետք ունենք եւ լիովին համաձայն եմ ես դրան։ Եթե մեր զինվորներու հարցի մի դիկանք ինչ ունիս խոսքը որ գուղես մեր բոլոր հայ մայրերուն քույրերուն եւ գիներուն որ գործընծուցին գյանքեր եւ գործընծուցին գյանքը գադարյալ առողջ ծևով ապրելու միջոցներ ունեցող զավակներու ածավով, այսինքն գրալ շատեր մահացան եւ գիտենք որ որքան 5000-ն ավելի ունեցակ երիտասարդներ, սակայն ունենք միևնույն adin թեր փանդարգյալներ, ունենք թեր գործվածներ եւ ունենք միևնույն adin ինչպես որսիր իրենց անդամները գործընծուցած զինվորներ։ Ինչ խոսք ուղես որպես թուն, որպես մայր, որպես հայ արվեստակի դուհի որպես հայ արույն ունեցող ոչ թե որտեղ Հայաստանն ես, որովհետև հայ ես բարձավես, ինչ խոսք ուղես իրեն։ Նաթալի ճիշտ ազնվորեն ասել, որ դու էլ գիտես ես խոսք չունեմ, որտեղ որևէ խոսք
որ կարող ես փնտրել հայերեն լեզվի մեջ, այդ խոսքը չի կարող սփոփել ոչ հոգեկան այդ վիճակը իրենց կորուսյալ մայրերին, ոչ իրենց երեխաներին, երեխայի տեսնում ես, որ կեսը չկա, որևէ բառ չես կարող ասել, ես փնտրել եմ շատ, եւ իմ ջերլոց ազգականներից մեկն էլ 25 տարեկան չվերադարձավ, կորած էր իմ ջերլոց, վերջը գտան եւ մահացած էր։ Գտան մահացած։ Արդեն մահացած էր, ուղղակի կորվածների մեջ էր գտնում, բավական ժամանակ տևեց, բայց Ո՞ր մեջ։ Մոռացա։ Պիտի գա, հիմա կգա։ Եվ ասեմ, միակ բանը կարող եմ ես ասել, իբր նաև մայր ասել, որ եթե զավակը կա, ուրեմն թեկուզ ոտքը չկա եւ այլն, իրենք ամուր լինեն, որտեվ մայրը պիտի ամուր լինի, մայրը նույնիսկ պիտի ժպտա, որպեսզի երեխան միշտ թեկուզ կապ չունի քանի տարեկան է, երեխան նայում է քո դեմքին, որտեվ երեխան 9 ամիս ապրել է երեխա մամայի հետ, չէ, մամայի փորում, so միշտ այդ կապը մշտական կա, այդ էներգետիկ դաշտը մշտական կա, եւ միակ բանը կարող եմ ասել, որ ուղղակի զորավոր եղեք, ամուր եղեք, հայ մայրը միշտ էլ հերոս է եղել, կորցնելով երեխան միշտ հերոս է եղել։ Հայ մայրը միշտ հերոս է եղել։ Միշտ եւ միշտ։ Ինչքան է որ լաց է եղել, ինչքան է որ մուրմուրով կսկիծով է լռությամբ է անցկացրել։ Շատ հազարները կարող են ասել վայ ոչինչ, վայ էսպես, վայ էպես եւ այլն, ոչ մի բառ չի օգնի, բայց հայր մայրը ինքը գիտի որ ինքը զորավոր է, շատ զորավոր է։ Գուզեի որ իսկապես փարմնալ նախատասումը ես մեր աս զորավոր եւ շատ իսկապես սերկիցո մեր հայ աղջիկներուն, որոնք վերադարձած հայ զինվորները թեև գործուցած են իրենց ցերքերը կամ ոտքերը, բայց իրենք միացան անոնց եւ որոշեցին գազմել ընտանիքներ։ Ինչ է խոսքը այդ հայ սերունդի երիտասարդ աղջիկներուն։ Մեծ քաջալերանք է, ես ուղղակի պաշտում եմ իրենց եւ կեցեն իրենք։ Եվ գիտես, եթե մի բան էլ կա, եթե որ ոտքը տղան կորցրել է, դա չի նշանակում ինքը նույն տղամարդն է եւ բրավո այն ծնողներուն, այն երիտասարդներին, որոնք կորցնելով ոտքը, չունենալով ձեռք ոտ, բայց կարողանում են ամուսնանալ եւ ընտանիք կազմել։ Ամենամեծ հայրենասերը իրենք են։ Ամենամեծ, որովհետեւ նորից կարողանում են ազգը շարունակել, նորից կարողանում են երեխաներ ծնել։ Դա մեծ հերոսություն է, քան թե եւ շատերը բնական կլինի, շատերն էլ դեպրեսիայից կարող են նո չէ, ես վերջացա, ես ոչ մի բան եմ։ Դա մի этап է, կացնի եւ բրավո են աղջիկները, որոնք կարողանում են գնահատել, նորից վերադառնում եք մարդու էությունն է կարեւոր։ Մարդու էությունը։ Մի տղայի հետ եմ խոսում Facebook-ով, որ տանկի վրա աշխատել եւ հետո բոլորին հավաքել են դիակները, որ մի կողմ դնեն, ինքը դիակներից վիրավորված, մեջից ասում են, որ ես ողջ եմ, ինձ հանեք։ Oh my god։ Տղան, մինչև հիմա իր նմանները շատ պատմություններ կան եւ մեծ սեր։ Միակ բանը, որ կարող եմ ասել, մեծ սեր ենք մենք բոլորս ուղարկում, բոլոր մայրերին, բոլոր իրենց ցակուկներին։ Եվ այն երեխաներ, այն աղջիկները, որոնք պատրաստ են ամուսնանալու եւ ազգը շարունակելու։ Բրավո իրենց համբուրում եմ բոլորին քներեք ուզվեցի։ Մենք գհուզվինք, մենք գժբդանք, մենք ուրախանանք միասին, որովհետեւ մենք այփուպենը մենք ընտանիք ենք բոլորս եւ գսեմ որ այնինչ որ բարձ է, այնինչ որ անգերձ է, այնինչ որ մարդկային է, ես միշտ ցույց կտամ Armenian Coffee with Natalie-ին, որովհետեւ շատ հրաշալի է կորձազել բարել, բայց շատ ավելի հանգիստ են մեզի միացողները, որովհետեւ իսկապես գիտեն թե մենք որքան հայ ենք եւ ես եթե իսկապես բնական ցեվով եւ մարդկային ցեվով դի չի ներկայացնեմ իմ հյուրերուս հետը Armenian Coffee with Natalie-ին չեմ ներկայացներ շատ աղոր է որ սիր որ մեր հայ մայրերը հերոսներ են քաչալերանքդ
շատ քննադելի է, շատ բարձր է։ Իսկապես որքան ցավի իրենց շատ չեն կրացավիլ։ Բայց մենք զորավոր ենք, երբ որ գուլանք, ես կսեմ ասեմ, որ մենք գուլանք, գուզվինք, բայց դա չի նշանակը, որ մենք զորավոր չենք, երբ որ ինձ հարցազրույց տերուս կհարցնեն, գսեն, որ երբ քրեցիր քիրկդ, որքան զորավոր է իր, ասի ես իմ ուժես չի կրեցի քիրկս, իմ դգարութենես և ցավերովս կրեցի։ Այո, այո, այո։ Եվ անշուշտ որ մենք ինչ մուդը փոխելու համար պիտի երտանք որ Լորա Ագներյանը ասա որ շատ շնորհակալ է որ գուզե որ դու ընդունեցիր որ երկես մեզի միևնույն adem գուզե որ աս բաժինը որ ունեցա եւ խոսեցա այբուպենի մասին գրնամ փորձենք բերել որբեսի մեր մտնոլորտի մեջը դարբեր մտնոլորտ մի մամցնենք որբեսի քեզիկ ու աս անուշիկ աչքերդ որոնք արսուկները ինձ պամուճիգա ես ամեն waterproof կտնեմ այ waterproof Ես էլի միտելուց ես էլ զորավոր եմ մենք գուլանք եւ գխնտանք այո բայց գիտես նորմալ մարդու կյանքն է այդպես վերցնենք անհատը Նաթալի ջան նորմալ առողջ մտային մարդու կյանքում կա ուրախ, կա տխուր, կա կսկիծ, կա հաղթանակ, կա հիասթափություն, ամեն գույները պետք է լինի մարդու։ Եթե չկա, եթե անտարբեր ես, ուրեմն something is wrong with you։ Ես կսեմ, որ գելեն գփորձենք մի գադարյալ, ես կսեմ, որ գադարյալ չի գապամը, որտեղ մարդը արարածը գադարյալ չէ։ Եղիր բարձ, եղիր հանգիստ, եղիր այն ով որ ես թուն, եւ ժողովուրդը գիտե, եւ ժողովուրդը գսկա։ Գսկա։ Ժողովուրդը գսկա։ Այսինքն ասիգա հուսամ ճիշտ տեղը հիմա գբերեմ մեկ անգամ են որովհետեւ շերն եմ ծեր հետ ասիգա մեր դրամատուրգները փոխենք եւ հետո երկենք your family view your Okay. Ասի ուրեմն share about your upbringing in Lebanon. Ասիգա ուրեմն երկու օր առաջ ինձի հրավիրեցին Los Angeles, California Jennifer Pilares Empowerment Women, այսինքն համաշխարհային գիները, որոնք ուժ գտան աշխարհի գիներուն, իր ծրագրամի մեջը, որ ես հայրում մասի խոսեցա, so share մինենք հիմա աս բաժինը, պիտի մեր այսօրվա հանդիսադեսներուն հետ, okay, ենք։ Այո, okay, ենք, միշտ okay. We're great, actually, we're not okay, we're great. Yes, we're great. Welcome to Empowered Within, a soul-quenching, transformational podcast that will set your soul on fire through candid and inspiring conversations. Leading experts, celebrities, healers, and I share our journeys of how we've overcome challenges to living an empowered life from within. I'm your host, Jennifer Pilates. Welcome to another episode of Empowered Within. Hello, everyone. I'm excited to introduce you to our guest today. She is a two-time international award-winning author, motivational speaker, humanitarian, and women's advocate, Natalie Rostockian. Natalie spent nearly 2 decades as an actress, live TV show host, and radio host in the Lebanese and Arabic society. 11 years ago, Natalie left her whole life behind and followed her heart and moved to Canada. Natalie is the first female public figure from Lebanon and the Arab world to break her cultural change to publish an English novel in the West. Welcome, Natalie. I'm so honored to have you here on the show today. God, I am so honored to be with you, Jennifer, because every word that you're saying is coming from your heart, and you just. And that's why I say. Do this. Wear mask. We have to go on. We have to do something. And imagine today you're talking about it. It's like, see, this is a blessing. This is a sign from God that it's not about nation. It's not about who we are. It's about humanity. And you are a living proof of what it means to be kindness, to be deep,
diving into the soul of every woman and encouraging us to be who we are. You are a living example. Oh, thank you. Well, I am in good company with you, my dear. That's Aw. for sure. It takes one to know one. Exactly. So tell me, is there one moment in your life that you are so proud of, that you'd like to... Enough for me as a legacy, because it means that I have changed Hayırın paşın from cümle my kıtın. point of view, because I had to wear masks in order to satisfy others. Cümle hayırın in order paşın to kıtın. please Oh them. my God. I am in good company with... Niçin mi kıtın hayırın paşın kıtın? Yeah, but I think that once you remove the mask Haygagan in paşın. front of the world and I say, you know, I have done this, I'm judging myself, then no one will. That is truly beautiful. I couldn't have said it better. Cümle kıtın. Week every Saturday, and it's Ah. somehow bringing the voice of Ah, women yıkav, from yıkav, yıkav, around the yıkav. world Kıda. and showing that it's Hmm. okay, there is humanity, and I'm doing Kıda. All the details. I'm so happy for Nima you. ay benim masum You're getting kozum back in çıkısın. television, and I know this means this so is much what to I'm you. doing now. It's like now I'm writing my second novel of masks. Ay It's pupayım the desin. story of Bak Anna, nagurnu what garapari happens paşın cümle again, kıtın. and she goes into new adventures in her life as I go, because Anna is my higher self, is my higher voice, is my soldier, as I'm the general, you know, and I say, Anna, go attack your book, you know. So plan is I'm doing this show weekly every Saturday, and it's somehow bringing the voice of all Armenians from around the world and showing that it's okay, there is humanity, and I'm doing this job giving back to my nation and to my country, to my people, to all Armenians around the world. In Artsakh, Nagorno-Karabakh, the heroes that they died and they were martyred and in September, and all around the world, just to bring personalities, Armenian, who survived the genocide, and things are going on, and we do not give up, and we continue our lives. And I introduce them to the world, because when we bring hope, when we bring joy, when we bring ideas through our programs to people who are like at the edge of losing their faith in humanity, I think that it might touch their souls somehow. And I hope that I am touching thousands of souls, because this is my obligation towards my Armenian nation, who had chosen to be, I was not chosen to born Armenian, but I'm proud to be Armenian. And it gives me so much, Jennifer, satisfaction to see that I'm able to give them something without expectation, because it's like, you know, it satisfies my soul. It's like, you know, widows there and things there, but it's okay. We have to go on. We have to do something. And imagine today you're talking about it. It's like, see, this is a blessing. This is a sign from God that it's not about nation. It's not about who we are. It's about humanity. And you are a living proof of what it means to be kindness and to be deep, diving into the soul of every woman and encouraging us to be who we are. Averi biçisim, miyante askan. Toltumu diginin çe, pas averi hayrun masin Yesusesim ambayman ese hayrun masin betke perek yev xosim hayrun masin vorbede şader aysin çenki der aysin ne por interview gunen hedes vorbes Kanadati Krakidui, 2 times international award winning Krakidui, çenki der vorici sele Armenian from Lebanon, they think like vor lipanansi arape maşuş vor mamosis lipanansi kategoriya arape, but dar perutuna asi arite vor odar ambiyans odar platformներով վրա կորձածենք, որտեղ օդարը պետք է գիտա, եւ որ մենք իրար գվատմենք, խենթանալիք է, հրաշալի է, բայց միևնույն ադեն օդարին պետք է հասնենք, ես որ թուն օդար լեզվով գսես, ես օդար լեզվով գքրեմ, որովհետեւ օդարը գիտնա մեզի, օդարը ճանչնա մեզի, օդարը լա մեր հետը, օդարը հասկնա, թե մենք ով ենք, մենք ինչ ենք եւ ինչ կրնան գնել, եւ այսօրվա մեր հայդակիրը պիտի փակենք ժողովրդական կամ ինչ երկով Կամ սիրեք միգուցե։ Ցերկը պիանոյի վրա դրես եւ չես նվագել։ Okay, գոհորձ։ Դալոց Նատալի ջան, շարունակեմ քո գաղափարը, որ դու հիմա խոսեցիր, հիշեցրեց տարիներ առաջ, երբ որ կանադական մեծ միջոցառում էր, ուր որ ինձ ասեցին, որ ես պետք է ներկայանայի իբր հաջողակ կանանցից մեկը,
immigrant, հա, եւ ուրիշ արտիստների հետ միասին իհարկե, եւ պետք է ես ներկայացնեի հայկական արվեստը։ Ամեն մի արտիստ իր տարբեր ազգի ներկայացուցիչ պետք է լիներ, ուրեմն այնտեղ կային Supreme Court judge, դատախազներ, դատավորներ, էմիգրացիայի մինիստրի եւ այլն։ Ինչի եմ սա ասում։ Այսպես շատ լուրջ միջավայր են նստած փողկապներով եւ այլն, շատ այսպես։ Գիտես, vibe-ը ինչպես է, հա։ Հետո հիմա ասել, հիմա ես պետք է երգեմ անգլերենով ասում, ես պետք է երգեմ հայկական ֆոլկլոր երգեր եւ խնդրում, ուրեմն երգի մասը այսպես է, այս մասը ինձ հետ պետք է երգեք։ Հիմա նայում եմ դեմքներին դատախազ, Supreme Court judge նստած like ինչ ասում։ Այդ կարդացի իրենց դեմքից։ Հիմա երբ որ սկսեցի երգել ու ասեցի հոյ աման, հոյ աման, հոյ աման, այսպես նորից փորձենք, պատրաստ է։ Հիմա արտիստի պացեին ինձ հետ կրկնելու, որտեղ ասում են լավ, այս աղջկանից փորձում չկա, պետք է կրկնենք ուրեմն։ Ասեցի դա հերիք չի, այս ռիթմը սա է, պետք է այսպես ռիթմի հետ ծափ տալ, հա։ Լավ ուրիշ ձև չկա, հիմա երգում եմ ֆոլկլոր երգը, հետո հոյամ, իլի երթանք մերեքին, հոյաման, թոյաման, բերնիմ քուբոյին բուսին, հոյաման, թոյաման, ամեն անգամ, հոյաման, Direkt erkek bu, vereceğim vuracağım. Երկացրի բոլորին դատախազու դատավոր ու չեմ անում մինիստրու, թող երկեր, թող կանաչեն հայկական արվեստը, այդպես մի Այո, պետք է իմ ավադրասը վիր, որ պիանոյին արջև, ուրեմն նախքան պագելիս պետք է որ Սևան Պետրոսյանը, պագելը մեր հայդակիրը, նախքան վերջանարը մեր այսօրվա Armenian Coffee with Natalie on iPupen, անակ կսեմ ես պագել, մագել, ասանք շատ հանկիստ, ինչպես որ եմ ադենք, Սևան Պետրոսյան, thank you Natalie and Anahit, I'm very excited, Anahit, to see your new song with kids, մենք ամենքս իրավ իսկապես Սևան, Անի Թիֆենջան, Բերեջիկլյան, Պարի երեգո լիպանանեն և պարի լույս հարկերի Նատալի այս կեղեցիկ հարցազրույցին վարձ կտկատարում կիս, պարե պոլորի ասեղեն լիպանան, համպուրներս, շատ շնորհակալ եմ, ես և որ կնահատեք ստել եմ, որ գրդան որ մենք մեր կեղեցիկ, հրաշալի, այս աղվոր, այս արժեկավոր հյուրերով փոփոխություն մպերել, իսկապես, շատ խենտանալիք, Մարի Ադելյանը, գծիդեք Կարինը, Անի Կազանջյան, Թորոսյան, Սալպի, Դեր Քևորքյան և հիմա բիդեսենք ծեզի, ես է շատ կսիրեմ, գիտեք Նատալի Ռեստոկյան եմ գողք, ես եմ ամեն շապատ կսիրեմ, գիտեմ բնաշունի և մեր հետ այսօր մեր շատ սիրելի համաշխարհային արվեստագետուհին Անահիտ Քուցուզյանը հիմա թաշնամուրով, չէ թաշնամուր, գսենք պիանոյով, վիդի մեզի աղվոր surprise մա, նախքան, ես իսենք bye-bye, և երտամ նորին սուրճ խմեմ։ Այո, Նատալի ջան, մոտը հիմա դու այսքեզ շատ անակնկալ եղավ, գիտես, երբ որ ինձ ասում են երկի մի երկ, գոնե հազարավոր երգեր են գալիս և մեկը մյուսի և չես կարող կարա, որտև սա չէի մտածել, որ պետք է ինձ հարցնես, բայց ես Լորա, ինչ պամը որ, այսանք, պամը որ, չեմ գիտեր, պամը որ դու գրած ես։ Օ, իմ գրած երգերից։ Իմ գրած երգերից։ Զիկ պարագրաֆը։ Իմ գրած, հոլա։ Նորից մի քանի հարյուրավոր երգեր են գալիս, մեկ որ եմ գրած այս։ Աշխարհի ծայրի կզանազանվեն աչքերը հայի ծերի դեմքերին կամ թե ջանելի կզանազանվեն աչքերը հայի ինչպես է զատվում աչքերը հայի Կաղից կապապան
շողաց աշկերի խորքում թաղցի հետ խառնված հայ աչքերում վառվող կրակով հայրենի բույնի թաղցի հետ խառնված հայ աչքերում վառվող կրակով հայրենի հասկացեք մարդիկ, որ աչքերս այսպես տխուր են թաղծոտ, տունը սերն խրել, տվեք հայրենիք, աչքերս ոնցը, այն ժամ կտեսնեք, տունը սերն խրել, տվեք հայրենիք, աչքերս ոնցը, այն ժամ կտեսնեք, դիմելով չեղած խղճին մարդկային ամեն զոհերս արցունք են ուզում ինչպես խնդամ ես առանց արցունքի ամեն զոհերս արցունք են ուզում ինչպես խնդամ ես առանց արցունքի ցավը այսօր Այդ չափ գեղեցիկ, աչքում մարդվենիկ, վիշտը կշողան, հայրենի տեսնի, արև կդարնա, աչքը նշենի, վիշտը կշողան, հայրենի տեսնի, արև կդարնա, aşkı neşeli aşkı neşeli Wow, գուզեմ ասել, որ որքան հրաշալի եւ որքան challenging, որտեղ միկրո չի գա եւ տաշտամուրի պիանոյից այն մեզ հերու է եւ քուցալը հերու է որտեղ դու զում են հերու ես աս ամենոն մեկդեր ասան քեղեցիկ երբ շատ շնորհակալ ենք իսկապես ասիկա ես գուզեմ ասել որ բոլորին որ ես քեզի չէի ճանչնար եւ իմ ընկերուհիս կա եւ քոչս Դոն Մարվաստին Տորոնտոյին ինձ էսա որ ետ չի մգա էսա շատ talented է հայ պետք է ծանոթանաս իրեն եւ աբես ես քեզ հետ գաբի մեջ մնացի էսա որ խենթանալիք է էսա որ աստվածադուր է she's a divine artist you have to connect to her ես չեմ ճանչնար իրեն դու եկի ճանչնաս էսա ես իրեն ծանոթացա ընկերուհիս դունը շատ ուրախ եմ որ ծանոթացան որ thank you Don Նմանապես Նաթալի ջան շատ Նաթալի քարի որ մի քիչ տրամադրությունը մի քիչ այո աչքերի մասին է որ գրել եմ ես տարի առաջ բայց ուզում կարող եմ մեկ հատ ուրախ ձևով կոմիտ ասոբերչասն ուրախ ծափտվեք միասին Hep կծափեմ Նաթալի ջան, շնորհակալ եմ, քեզ համայել հոգիս։ Ես քեզ շնորհակալ եմ։
The honor is all mine. Like like իմանվեր ես հետը դեի Օ, քեզի ծաղիկներ ու կա գոր հիմա լիպանանեն լուլու։ Շնորհակալ եմ։ Նաև շնորհակալ եմ բոլոր մեր անկընտրին, որ մեզ հետ միացան ամբողջ աշխարհով, բոլոր երկրներով։ Շատ շնորհակալ եմ։ Եվ ուրախ եմ ծանոթանալու բոլորին։ Եվ մենք շատ ուրախ ենք քեզի մեր հետ ունենալու անհամբեր կսպասենք նոր վիդեոկլիպին եւ անշուշտ շնորհակալություններ Այփուփենին, որ այս արիթը գուտա մեր այս հրաշալի եւ աստվածադուր talent-ներ ունեցող մեր հայերուն եւ բոլոր ամու, որոնք ունին իրենց ուժերը եւ կարողությունները, որ կմասնակցի մեզի, հիմա ես ինձ շփացնեմ եւ ես շատ ուրախ եմ, որ ես արիթ ունիմ իմ ունեցած բոլոր experiences արաբական աշխարհի որպես TV show host եւ որպես journalist տարիներով եւ կրակիդու եւ life coach միացնեմ ցեզի եւ գարենանք ունենալ շոմը որ ասենք թե մենք հայ ենք ինչպես որ սիր հայերուն աչքերը գլեցին արցունքներով բայց նորեն գժբդանք եւ ունենք հայեր Անահիտ Կուցուզյանի նման եւ ունենք Այփուփեն եւ ունենք ցեզի պես հրաշալի տիտողներ Եվ ունիք ծեր կրխուբել Նատալիա Ռեստոկյանը, ուզեք ճուզեք ինքնեք։ Նատալիա, love you շատ եւ ասեմ որ շատ շնորհակալ եմ ոչ միայն հրավերի համար, նաեւ ուրախ եմ որ ծանոթացա անձամբ քեզ, որովհետեւ ինչ էներգիա, like քեզ գիշերին խոսում ենք, էներգիան այնտեղ է, տրամադրությունը դու ինչպես ես անմես բոլորի ես ուղղակի դեռ I'm still thinking, հանելուկ է։ Հանելուկ է, որովհետեւ արդու չես տեսած երբ որ գարտնամ, ասա գարտնամ։ Քեզ արդու շատ քեզ կարտնամ երբ որ գեսոր գուկա սկսեմ օկենա իրգուն արդեն հայպեր գլամ գերեվի վամպայր եմ փամ մգա չեմ գիտի Նո շատ հաճելի տպավորություն եմ ստացել իսկապես շատ դրական էներգիայով եւ զորավոր կանանցից մեկն եմ տեսնում քեզ բրավո եւ քո գործին էլ հաջողություն եմ ցանկանում նաեւ Լոս Անջելեսի ինտերվյուին մեծ հաջողություն դու արդեն you're a successful woman մեծ հաջողակ Ինձ համար հաջողությունը ամենակարևոր գիտես ինչ է Ասեմ ինչ է, ինձ համար հաջողությունը ներքին խաղաղությունն է, երբ որ ես ներքին խաղաղություն իմ կյանքից մեջ հաջող եմ եւ շատ շնորհակալ եմ որ այդ հաջողությունը գտեսես իմ մեջս ես աշխարհի մեջ որքանալ քիրքից վրա առնեմ համաշխարհային ոսկի նշաններ եւ ադիգա կնվիրեմ ամեն գիներու եւ նմանավանդ հայ գիներու որոնք ունին ուժը եւ արաբական աշխարհի մեջ գիներու որոնք ունին ցայնը որ գրնապարսի կարողությունը բայց ամենաառաջ ինձ համար ամենակարևոր այդ է որ երբ որ գտեսնեմ քնահատանք երբ որ գտեսնեմ քնահատանք նմանավանդ հայերը դարբեր իսկապես եւ շատ շնորհակալ եմ օդարներուն որոնք իմ գողքից գեցած գտնահատեն եւ գգարտան եւ գներշնչվին իմ քիրքես ադի համար մեծ պատասխանատվություն է երկրորդ քիրք ինչպես դել է հաջորդը եւ շատ ուրախ եմ եւ անհամբեր ենք անշուշտ որ ինչպես օրեցիկ մեր հանդիսադեսի չկա մեր հանդիսադեսը մեր ընտանիքին Այփուփենի ամեն օր է հանդիսադեսը որ եկող շաբաթ անշուշտ պիտի տեսնեք Անահիտ Կուցուզյանի վիդեոկլիպերը եւ իր վիդեոներ որ գրգած է անշուշտ որ մեզի հայթայթեց Այփուփենի պիտի տեսնեք Այփուփենի վեբսայթին վրա ես Նատալիա Ռեստոկյանն եմ Armenian Coffee with Natalie գտեսնվի քան շաբաթօրը բոլորիդ հետ Այփուփենի վրա գսիրեմ բոլորիդ բաչիկներ Bye Bye Natalie ջան bye